Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում 30 րոպեն է և ինչպես երեկ խոստացա, այսօր մենք խոսելու ենք Հայաստանում կատարվող իրադարձությունների մասին և Հայաստան հիմնադրամի պատերազմի ընթացքում հավաքագրած գումարների օրինական ծախսման թեմաներով իրավապաշտպան Մարինա Պողոսյանի հետ, ով հիմա ուղիղ կապի մեջ է ինձ հետ Երևանից։ Ողջույն Տիկին Պողոսյան և շատ շնորհակալ եմ ձեր ժամանակի համար։ Բարի լույս բոլորին, բարի երեկո։ Տիկին Պողոսյան, ինչպես արդեն ասացի և մեր հեռուստադիտողները գիտեն և նաև արդեն իսկ հարցեր են ուղղել private message-ների տեսքով, կապված 44 օր տևած պատերազմի ընթացքում Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով հավաքագրած գումարների տնօրինման թափանցիկության մասին, դրա մասին կխոսենք ավելի ուշ, մինչ այդ ուզում եմ մի հարց տալ որպես իրավապաշտպան ձեզ, թե ինչ է կատարվում այսօր Հայաստանում։ Անկեղծ ասած, այսօր դիտում էի կադրեր, որոնք հիշեցնում էին Սերժ Սարգսյանի Հայաստանը մոտարապես 2.5 տարի առաջ, շատ ավելի մեղմ էր, քան ասենք այսօր ոստիկանությունը, բռնություն, ձերբակալություններ և կարծես թե իրավապաշտպան հանրությունը, մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հանրությունը կարծես թե լուրր է։ Դուք որպես իրավապաշտպան միշտ եղել եք ավելի համարձակ և համոզված եմ, որ այսօր էլ եք լինելու այդպիսին, կուզեի ձեր կարծիքը լսել, ինչ է կատարվում Հայաստանում այսօր։ Նախ բարի երեկո ասեմ Սփյուռքին, բարի լույս ասեմ տեղացի մեր հետևորդներին և ոչ միայն որպես իրավապաշտպան, այլ նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինձ մոտ դեժավյու է, ինձ մոտ տպավորություն է, որ իրականում հետ են եկել Սերժ Սարգսյանի ժամանակները, Էլեկտրիկ Երևանի ժամանակները, բոլոր ընդցուցերի ժամանակները, երբ որ մարդկանց ճնշում էին։ Ես գիտեմ, որ հիմա շատերը կսկսեն մանավանդ ֆեյք էջերով կամ ֆեյք մտածելակերպով կսկսեն քարկոծել, որ Նիկոլ Փաշինյանը մեր ընտրված վարչապետն է, չի կարելի համեմատել Սերժ Սարգսյանի ժամանակների հետ։ Այո, ես եւս կուզենայի չհամեմատել, սակայն այս զուգահեռները ակնհայտ երևում են։ Ես կարծում եմ, որ եթե մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում, ապա ամեն մեկ իրավունք ունի ցանկացած ոք իր կամահայտնությունը, իր հարցերը բարձրացնել հանրության առջև։ Նամանավանդ այսօր մենք եկել ենք մի վիճակի, որում երբևէ մենք չենք եղել, այսինքն մենք այսօր ոչ թե պարտություն ենք կրել, այլ մենք հանձնել ենք մեր հայրենիքի մի մեծ մասը, այն ինչի համար մենք պայքարել ենք ավելի քան 30 տարի, որպեսզի մեր հայրենիքը լինի ամբողջական։ Ես Արցախը երբևէ չեմ տարանջատել Հայաստանից, և նոր իշխանությունները ևս, երբ որ 18 թվականին կատարում էր հեղափոխություն, միշտ եղել է հիմնական հարցը, հիմնահարցը մեր ժողովրդի համար, դա Արցախի հարցն է եղել։ Եվ ասել, որ Նիկոլ Փաշինյանը և իր կառավարությունը, նոր իշխանությունը տեղյակ չէր այդ հարցից, տեղյակ չէր հարցի ծանրությունից, ես կարծում եմ, որ կլինի մանկամտության դրսևորում։ Երբ որ վերջիններս ժողովուրդը, երբ որ վեր կացավ հեղափոխության, բնականաբար ժողովուրդը զզված էր նախկին ռեժիմից, քանի որ նախկին ռեժիմը վարվում էր նույն այն կերպ, ինչպես վարվում է հիմիկ վարվում։ Ես ասում եմ ռեժիմ, որովհետև ես դիտարկում եմ, երբ որ խաղաղ ցուցարարին ձերբակալում են, երբ որ օպերայի հրապարակից Հասմիկ Պապյանին օպերային երգչուհու ուժ են գործադրում, երբ որ նա որևէ կարգ չի խանգարել, սա ինձ համար արդեն բռնապետության շարունակություն է։ Թե ինչու չեն խոսում մյուս իրավապաշտպանները կամ միգուցե խոսում են ուղղակի, ես չգիտեմ, համենայն դեպս ես տեսել եմ մարդու իրավունքների պաշտպանի արձագանքները։ Եվ ինձ համար հիմա մի հարց է ծագում, այսինքն մի քանի հարց, եւ ես շատ եմ ուզում Սփյուռքի հետ զրուցեմ, որովհետեւ շատ եմ ստանում նամակներ տարբեր բովանդակությամբ, եւ կողմ եւ դեմ։ Ես ուզում եմ մի բան հասկանամ, հարգելի ժողովուրդ, մենք արեցինք հեղափոխություն, եթե իհարկե ինքը տեղի ունեցել, ոչ թե դա իշխանության անցնցում հանձնում էր, այն ինչ որ այսօր է պահանջում Նիկոլ Փաշինյանից հանրության մի մասը, անցնցում հանձնվեց Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ վերջինս բավականին մեծ խոստումներ էր տալիս, որ ինքը կարող է լուծել Ղարաբաղի հարցը, ինքը ունի կախարդական փայտիկ, որ մեր բանակը հզորացնելու է, չեմ ուզում անդրադառնամ այն բոլոր ելույթներին, երբ որ օգոստոսի, եթե չեմ սխալվում, 18 կամ 16-ին էր,
Հրապարակում Նիկոլ Փաշինյանը մեծ խոստումներ էր տալիս։ Ես կարծում եմ, որ խոստումներ տալուց առաջ նամանավանդ մի ամբողջ ժողովրդի, երբ որ այսօր չի քննարկվում, գիտեք, մի փոքր, չգիտեմ, իշխանության հարց, նախարար նշանակելու հարց, այլ սա հարց է, որը սա մեր մայրենիքն է, սա մեր հայրենիքն է, մենք ուրիշ տեղ չունենք գալու, ես Սփյուռքի համար էլ սա այն փոքր ոտատեղը, որ մարդիկ ամեն առավոտ զարթնում են և առաջինը նայում են, թե իրենց հայրենիքում ինչ է տեղի ունենում։ Եթե Նիկոլ Փաշինյանը պատրաստ չէր և իզորու չէր, ապա վերջինս կարող էր առաջնորդել ժողովրդին, որպեսզի մենք մերժենք Սերժ Սարգսյանի ռեժիմը և նախկինների ռեժիմը, և դրանից հետո միգուցե վերջինս որոշակի ժամանակ կառավարելուց հետո ասել, որ գիտեք, ինձ ավելի լուրջ մարդիկ են պետք, ավելի բանիմաց մարդիկ են պետք, որպիսի իրենք կարողանան Արցախի հարցը լուծեն, որտեղ դուք պատկերացնում եք, ես այսպիսի ժառանգություն եմ ստացել։ Ես Նիկոլ Փաշինյանը տարիներ բարձրաձայն խոսում էր ազգային ժողովի ամբիոններից նույն Ղարաբաղի հարցի մասին։ Այսինքն ասել, որ ինքը չի իմացել դրա մասին, և հիմա գիտեք նախկինները, այ հիմա բոլոր տեղերը գրում են, ինչի՞ եք միայն Նիկոլ Փաշինյանին ասում պետք է պատասխանի, բա նախկինները։ Այստեղ ես կուզենամ երկու բանի անդրադառնամ։ Նախ այդ նախկիններին սրբացրեց Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, քանի որ երբ վերջինս ասում էր, որ մենք նախկիներին պետք է դատենք, մենք պետք է թալանածը հետ բերենք, մենք պետք է բանակ ուժեղացնենք, այո, հնարավոր էր բանակ ուժեղացնել նախկիների թալանածը հետ բերելով։ Ես հիմա ուզում եմ հարց տամ Նիկոլ Փաշինյանին և Սփյուռքին էլ եմ ուզում հարց տամ, ես այսօր չեմ ուզում բանավիճեմ, ընդհանրապես ուզում եմ փաստեր, որպեսզի 18 տարեկանից բարձր ցանկացած ոք ինքը իրեն էլ հարց տա մեկնաբանություն գրելուց առաջ, արտահայտվելուց առաջ, որտեղ մենք այսօր մի նուրբ իրավիճակում ենք հայտնել, որ ցանկացած մեկնաբանություն ցանկացած ոք կարող է շատ ցավոտ անդրադարձ ունենա։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը չգիտեր, որ բանակը թալանվել է։ Իրենք այսօր պնդում են, որ բանակը թալանված է եղել։ Սա ես ընդունում եմ երկու տարբերակ ունի, ես իրավական առումով, սա կամ սուրբ մատմություն է Նիկոլ Փաշինյանի իր կառավարության կողմից, եթե ասեմ բանակը թալանված էր, կամ բացարձակ հանցավոր անգործություն և դավաճանություն, որտեղ եթե բանակը թալանված էր, դուք դրա մասին չեք իմացել նոյեմբերի 10-ին, երբ որ հանձնում եք մեր դժբախտ ու դժգույն տարածքները, դուք դրա մասին իմացել եք 2.5 տարի առաջ փաստացի, և իմացել եք ու չեք հայտնել, այսինքն դուք կոծկել եք հանցագործություն հարգելի իշխանից։ Դուք իմացել եք, դուք հիմա ասում եք բանակը թալանված էր, Մովսես Հակոբյանը թալանչի էր, ես չեմ ասում թալանչի էր, թալանչի չէր, որտեղ ես հստակ այդ փաստերը չունեմ։ Այո, եթե թալանչի էր, ի՞նչն էր խանգարում Նիկոլ Փաշինյան իշխանությանը, և մուրճն էր իր ձեռքը, և մեխն էր իր ձեռքը, որպեսզի այդ թալանը ի հայտ բերեր։ Եթե այդ թալանի մասին չես խոսացել Նիկոլ Փաշինյան and company, հիմա ինչի համար է դուք խոսում։ Այսինքն ով որ խոսում է այսօր իշխանության դեմ, հիշում են, որ այդ մարդը թալանչի ա եղել, բայց 2.5 տարի աշխատավարձ ստանալով, պարգևավճարներ ստանալով, ինչով ա զբաղված եղել ազգային ժողովը, ինչով ա զբաղված եղել երկրի գլխավոր դատախազը, ինչով ա զբաղված եղել զինդատախազը, ինչով ա զբաղված եղել ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը և այլ համակարգեր։ Այսինքն դուք, ես ուզում եմ հիմա պատասխան լսեմ, այսօր են իմացել, այսօր իմացան, որ բանակը թալանված էր, թե 2.5 տարի գիտեին, բայց բանակը զինելու փոխարեն զբաղված էին տարատեսակ գործողություններով, քննարկում էին մեքենայի կատալիզատորի հարց, պատերազմի օրերին իրենց համախոհ Հայկ Մարության քաղաքապետ կոչվածը քննարկում էր ավտոկայանատեղերի հարց, և ինչ ուզում են, որպեսի հիմա ժողովրդից որևէ մեկը ոչինչ չխոսա, և սա ինձ համար բացարձակապես անհասկանալի է։ Ինչն էր պատճառը, որ վստահ եմ, ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանից լսեմ, որ ինքը այսօր ա իմացել, որ Մովսես Հակոբյանը թալանչի ա, ինքը այսօր ա իմացել, որ Ռոբերտ Քոչարյանը թալանչի ա, ինքը այսօր ա իմացել, որ չգիտեմ ով թալանչի ա, ինքը տեսողական խնդիր ա ունեցել երևի Նիկոլ Փաշինյանը, կամ մոնումենտով երբևէ մեքենա չի քշել, այդ դղյակները չի տեսել, և հենց այսօր ինքը իմացա, որ այդ բոլոր մարդիկ թալանչներ են։ Ես ինքս 2.5 տարի չէ, ես ինքս 5-6 տարի է այդ հարցերը բարձրացրել եմ։ Լավ, Սերժ Սարգսյանի իշխանությանը ու ասեցին իրավապահ համակարգը կոռումպացված է, բոլորը կաշառակեր են, դատախազը կաշառակեր է, իրանք նույն լաթամանից են օգտվել, դրա համար որևէ
հանցագործություն, կոռուպցիա չի բացահայտվում, եւ ինչի՞ եմ սրա մասին խոսում, որտեղ եթե այս հանցագործությունները բացահայտվեր եւ բյուջե լցվեր, ապա բանակը կզինվեր։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, մնաց նույն դատախազը, իդեպ այսօր եղավ ուղիղ մի տարի, որ մենք դատախազության դիմաց պահանջում ենք դատախազի ոչ թե հրաժարականը, այլ նրա քրեական պատասխանատվությունը։ Նիկոլ Փաշինյանը, կարծում եմ, այդ ամենը լսեց։ Ես Նիկոլ Փաշինյան ասելով իրեն ներկայացնեմ որպես նոր իշխանության սիմվոլ, այսինքն այս իշխանության սիմվոլ։ Ես չեմ կարող հիմա 88 անուն եւս հրապարակեմ, ԱԱԾ-ի մենակ տնօրենների անունները եթե հրապարակեմ, ենք հաշատել փոխել, ես եթերը կվերջանամ։ Ես հիմա ուզում եմ հասկանամ, մենք բարձրացնում ենք թե հաց բերողի մահվան հարցը, թե փախած եւ դատախազության կողմից ճանապարհված օլիգարխների հարցը, ինչի Նիկոլ Փաշինյանը ականջալուր չէր։ Եվ եթե այսօր էլ մենք դրա մասին ուզում ենք խոսանք, ասում են իրան երկրի դավաճան է։ Այսօր ինչ որ կատարվում է փողոցներում, ինձ ոչ թե հիշեցնում է, սա այն սցենարի շարունակությունն է, ինչ որ կար մայիսին։ Մայիս ամսին, ամսի 23-ին թե 25-ին, 18 թվականին հայտարարեցին, որ մենք հիմա պայքար ենք սկսում նախկին թալանչիների դեմ։ Մենք այդ պայքարին ականատես եղանք, փռենք գետնին, կախենք արևին, չորացնենք, ասֆալտ անենք, կատոկ անենք, այսպիսի հայտարարություններ, եւ շուրջ 2 տարի 6 ամիս հետո մենք որևէ թալանչի չունենք, որը գումարները վերադարձրելա, կամ այն փոքր գումարները, որ վերադարձվել են բյուջե, գնացել են դարձել են պարգևավճար, որտեղ նման քանակի պարգևավճարն երբևէ չի եղել։ Ինչի համար է դվել պարգևավճարը, բանակը լավ զինելու, նախքին գողերին ու թալանչիներին պատժելու, ինչի համար։ Եվ հիմա այսօր այն մարդիկ, ովքեր որ ձայն են բարձրացնում, ասում են՝ դու թալանչի ես, դու Քոչարյանի կողմնակիցն ես, դու Ծառուկյանի կողմնակիցն ես, դու Սերժ Սարգսյանի կողմնակիցն ես, դու չգիտեմ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցն ես, չգիտեմ ում կողմնակիցն ես։ Ես հիմա հարց եմ տալիս. 4 անունները, որոնք ես նշեցի, 4 անուններին չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը այսօր է իմացել, որ եղել են 4 անունը։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը եւ իր տխրահրճակ պատգամավորները այս 2.5 տարվա մեջ իրենց ԱԱԾ, ՊՊՑ, ՏՏՑ, ԿԿՑ, ՀԿՑ, ՀԿՑ-ի մասին ընդհանրապես խոսալու չունեն, որտեղ Սասունի մասին բավական է խոսածը։ Այսօր պարզվում է մի բան, որ չկա հինոնոր։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այն իշխանության շարունակությունն է։ Եվ հիմա ես խնդրում եմ որևէ մեկը Վալերյանկա չխմի կամ չառնի միանգամից կոմենթի գիրքն ու հանրագիտարանը սկսի կոմենտներ գրել, որտեղ ես ուզում եմ, որպեսզի ինձ հակառակը մեկը ապացուցի։ Եթե ինքը չի եղել նախկինների շարունակությունը, ապա ինչով էր զբաղված 2.5 տարի, իմանալով, որ Հայաստանը պատերազմող երկիր է, չեմ կարծում, որ դրա մասին էլ ինքը տեղյակ չի եղել, եւ սեպտեմբերի 27-ին առավոտ զարթնեց, ասեց՝ «Վայ պատերազմ է սկսվել, պատկերացնում եք, պատերազմ սկսվեց»։ Դա կարողանի Հոլանդիայում, Նիդերլանդներում, Ավստրալիայում, բայց ոչ Հայաստանում։ Վերջինս տեղյակ աղել աշխարհ մեր գեոպոլիտիկայից, մեր աշխարհ գրական դիրքից եւ այլն եւ այլն, եւ նայց որ պատերազմ է եւ ժամանակավոր է։ Հիմա որ ասում են նախկինները ստորագրել են, որ հանձնեն։ Բայց այդ նախկինները ստորագրել են, որ հանձնեն։ Այսինքն այս պրոցեսը մեր հողեր հանձնելու անխուսափելի էր։ Բայց դու ինչի՞ եք արի իշխանության, նա նախկիններ, դու նախկիններ մնար։ Ուզում եմ հասկանալ, եթե դու նախկինը փոխում ես, չես պայքարում կոռուպցիայի դեմ, ի՞նչ է պատճառը, որ նախկինին ճամփեցիր։ Եթե դու նախկինից հետո պետք է կատարես նախկինի կամահայտությունը, նախկինի ստորագրությունը, նախկինի վաճառած հողերը, դու վավերացնես, բայց մենք նախկինին մերժեցինք, որ դու գաս ներկա արդարամիտ թագավոր եւ լուծես այս հարցերը։ Ի՞նչ հարց է լուծել Նիկոլ Փաշինյանը, ուզում եմ հասկանալ։ Մենք շարունակաբար եկել ենք, հասել ենք մի վիճակի, որ իրավապաշտպան, դրսից խոսացող մարդկանց միջոցով մենք իմանում ենք այն կոռուպցիոն հանցագործությունների մասին, որտեղ է ունեցել բանակում։ Այսինքն եթե Վարդան Ղուկասյանը, չասի, չգիտեմ, այնտեղ Պատրոն Դավիթա, չեմ ճանաչում, Դավիթ Տոնոյանը եւ այլն, մենք դրա մասին չգիտեն։ Երբ որ արդեն շատ են խոսում, եկին ասում են՝ հագելավ, եկեք սրան զոհ տան։ Ժողովուրդ ջան, մենք չենք եկել այսօր զոհասեղան, որտեղ այսօր մենք երկիր ենք կորցրել։ Մենք կորցրեցինք Արցախի 80%-ը, հիմա էլ երևի կորցնելու ենք Հայաստանի մի մասը։ Եթե նման ամբարտավան մարդիկ եւ իրենց կողմից վճարվող ամբարտավան կոմենտչիները որոշեն հանրության կարծիքը փոխել, եւ ես մի բան ասեմ, ինձ համար անհասկանալի, այսինքն ինձ համար հասկանալի է, եւ կուզենամ սփյուռքի հետ քննարկեմ,
այսօր ստեղծվել է մի իրավիճակ, որը արհեստական իրավիճակ է։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակում է նախկինների արածը վավերացնել, ուրեմն ինքը նախկինների մի մասնիկն է։ Եվ այսօր բաժանել հանրությունը նախկինուներ, կդարում Արտուր ջան, մենակ մի բանի համար, որպեսզի մենք չկարողանանք քննադատել Նիկոլ Փաշինյանին։ Այն ինչ եղել է 2.5 տարի։ Եթե 2.5 տարվա մեջ մի հատ ծփուն ես, գործել ես Նիկոլ Փաշինյանին քննադատել, ասի դու պիցայակեր ես։ Հիմա այդ ասողները, որ ասում են պիցայակեր։ Հիմա ինձ թվում է ամենամեծ պիցայակեր իրանց բառով Նիկոլ Փաշինյանն ու իր ազգադար պատգամավորներն են։ Ինչի, ասեմ ինչի։ Եվ երկրի գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը, ասեմ ինչի։ Որովհետև եթե Արտուր Դավթյանը ժամանակին, սա ես այսօր չեմ ասել, որևէ մեկը եթե ցանկանա, միշտ կարող եմ լինքեր ուղարկել, որ Քոչարյանի դատավարությունը, որին ես մասնակցել եմ, եւ թերևս իմ չափ Քոչարյանին քննադատող չի եղել ոչ այստեղ, ոչ Սփյուռքում, եւ դրա համար են ապուշ կոմենտ գրողներ ու գրում են, ինչի՞ մի օր Քոչարյանին չքննադատեցիք, սա իրականում արդեն տրագիկոմեդիա դառնում։ Բայց գիտեք ինչ, մենք իշխանություն չենք փոխել քննադատելու, մենք խոհանոցում նստած չենք, որ սկսենք իրար քննադատել տուն տնավարի։ Դրա համար մենք ունենք իրավապահ համակարգ։ Եթե Փաշինյանը գտնում էր, որ Ռոբերտ Քոչարյանը մեղավոր է, Պակստանի դատեր, թող Արտուր Դավթյանը նորմալ մեղադրանք առաջադրեր, որը այսօր դուք շատ լավ գիտեք, որ արդեն մեռավ այդ մեղադրանքը։ 2.5 տարի դատավարությունը իբրև գնում, մի վկա նույնիսկ չլսվեց։ Ինչ որ վկաներ մահացան այդ արանքում, եթե հիշում եք։ Հիմա հարց եմ տալիս Սփյուռքի Նիկոլ Փաշինյանի ջատագովներին եւ պաշտպաններին։ Ինչու այդպես եղավ։ Եվ մոտարապես պատկերացնեմ պատասխանը Նիկոլը մենակ էր, դուք չօգնեցիք։ Ինչո՞վ օգնեինք, առավոտյան կոշիկները հագցնեինք, դե կապիչները կապեինք իրա կոշիկի։ Մեռավ ասելով, անցյալ տարի 21 օր դատախազության դիմաց կանգնեցինք Արտուր ջան եւ ասեցինք, եւ Սրարացի եւ նրա եւ նրա, Սերժ Սարգսյանը ինքը մերժում է Սերժին, իհարկե այսօր օրը չի, որտեղ վերջինիս կինը մահացել է, բայց ամեն դեպքում ցավակցում եմ իրականում եւ չեմ ընդունում այս ատելության մթնոլորտը, որովհետեւ Տիկինիկան ի տարբերություն մյուսների մաքսիմում մեզ ուրախացնում էր իր ուրախ կատակներով։ Հիմա ուզում եմ հասկանալ, նույն ձեր սիրելի Նիկոլ Փաշինյանը մեզ ասեց գնանք մերժենք Սերժին, հիմա էլ պետք է Սերժենք երևի թե Նիկոլին, որովհետև ինքը ասեց մերժենք Սերժ Սարգսյանին, եւ 2.5 տարվա մեջ ասեց, բայց պետքա մենք հարկատուների գումարներով տուն սարքենք Սերժ Սարգսյանի համար, որպեսզի ինքը այնտեղ ապրի։ Սերժ Սարգսյանին մեղադրեց մի հատ դրամարկում աշխատող մեկի արած իբրև գողության մեջ, որ ամոթել էր, որ ինչ որ բենզինի, չգիտեմ եսի ինչ գողության մեջ։ Նիկոլ Փաշինյանը աչքերը ներողություն եմ խնդրում, դրանք մանիպուլյացիաներից մեկն են, որի մասին ուզում եմ առանձին հարց տալ, դուք արդեն պատասխանեցիք, բայց ուզում եմ ձեզ վերադարձնել նախորդ իմ հարցին, այն ինչ կատարվում է Երևանի փողոցներում, ես ուզում եմ նաև ցուցադրել ձեզ մեր հեռուստադիտողներին կադրեր, այսինքն ֆոտոներ, եւ փորձենք հասկանալ սրանք ովքեր են։ Տեսեք, Սերժ Սարգսյանի օրոք, Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք միշտ տեսել ենք ոստիկանական բռնություններ եւ այլն եւ այլն, բայց սա ինչ որ նոր տեսակի ոստիկան է եւ շատ հետաքրքիր, ինչ որ չինական տառեր են, թե ինչ են սրանք, ովքեր են ընդհանրապես, ասենք հնարավոր է պատկերացում կազմել, թե ինչ ում հետ գործ ունենք եւ ինչ իրավիճակ է այսօր Հայաստանում եւ ինչու են, այսպես ասենք, human rights defender-ները, գիտեք, Սորոսի հիմնադրամներից բազմաթիվ հասարակական կազմակերպություններ ֆինանսավորվում են եւ նրանք միշտ եղել են ակտիվ, այսօր բոլորը լռում են։ Միայն այն պատճառով, որ այդ երիտասարդները դաշնակցական են, այսինքն դուք սահմանափակում եք դնում դաշնակամ, եթե ոչ դաշնակ, այսինքն Նիկոլ Փաշինյանի կողմնակից են, թե կողմնակից չեն, եթե կողմնակից են, ուրեմն կպետք է պաշտպանել, եթե կողմնակից չեն, ուրեմն չի կարելի պաշտպանել, արդյոք դրանով է սահմանափակվում մարդու իրավունքները։ Կուզեի ձեր մարդու իրավունքների պաշտպան, այսպես ասենք, իրավապաշտպան գործնության բավականին մեծ փորձ ունեցող անձի կարծիքը լսել։ Ասեմ, ուրեմն նախ ես չեմ հասկանում, թե ովքեր են այս նինդյաները։ Միգուցե Սփյուռքը այդ որ գումարներ հավաքեց հիմնադրամում, սրանք ինչ որ ուրիշ երկրից բերեցին անհասկանալի նշաններով, երոգլիֆներով, թե կամասուտրացա որտեղից ա վերցրած, ես չգիտեմ այս երոգլիֆները։ Ես չեմ հասկանում, թե սա ինչ է։
Երկրորդը Փաշինյանը, այսինքն մեր ամբողջ ազգը բաժանելա իրեն սատարողների եւ իրեն չսատարողների։ Այսինքն ով որ իրեն չի սատարում, նրան պետքա ծեծել, թռել, տանել, ձերբակալել։ Ես կարծում եմ, որ մարդու իրավունքը ընդհանրապես վերա բոլոր այդ իրավունքների։ Այսինքն կապ չունի մարդը որ կուսակցության է հարում։ Ցանկացած մարդ, մենք պետք է խոսենք օրենքի միատեսակ կիրառության մասին։ Այսինքն փաստացի այսօր օրենքը կիրառվում է մենակ մի ձևով։ Եթե դու Նիկոլ Փաշինյանին ես սատարում, ուրեմն քո վրա այլ օրենք է կիրառվում, եթե դու չես սատարում Նիկոլ Փաշինյանին, դրա համար ինքը չթողեցիք ավարտեն այս հայտարար դատավարությունը։ Կներեք, ես գնամ ու սկսեց Ռոբերտ Քոչարյանի, որից ես ամիսներ առաջ ասեցի, որ հրաժարվում եմ, ոչ թե որպես ոնց որ ասում են, ինձ սպիցա տվեցին, չէ, որովհետև իմ ժամանակը բավականին գնահատում եմ եւ ներկայացումն էլ վատ էր բեմադրված, ավելի լավ ներկայացումներ, ասենք ավելի լավ է ես Հասմիկ Պատյանին լսեմ ժամանակս տրամադրեմ որպես օպերայի երգչուհի, քան թե դրանց եւ ինչի էր այդ ամբողջ շոու ծրագիրը Ռոբերտ Քոչարյանի, որպեսի մեզ կիսեն երկու մաս, եթե մենք Նիկոլին չենք սատարում, ուրեմն նախկիններին ենք սատարում։ Բայց նույնիսկ այս բան չնաց հիմա նախկին չկա, Նիկոլը նախկին անցյալ է կամ անցյալ ապառնի է, նա իրան շարունակությունն է, եւ սա հստակ եմ ասում, քաջ դիտարկելով, որ հնարավոր է հարցազրույցից հետո ինձ կանչեն ԱԶ զրույցի, ուղղակի չգիտեմ, որ գնամ նույն մարդը կլինի, թե արդեն փոխված կլինի։ Այն ինչ որ Հայաստանի փողոցներում կատարվում է, սա մարդու իրավունքների կոպտագույն ոտնահարում է։ Եվ ես զարմանում եմ այն կոչերի վրա, որ մեկնաբանություններում գրում են լավ անում ոստիկանությունը, քիչ անում, ի՞նչն է քիչ անում։ Ի՞նչն է քիչ անում այս ոստիկանությունը։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի են բերման ենթարկվում Հայաստանի Հանրապետության անձիկ ըստ կուսակցական պատկանելության։ Օրինակ դա ինձ հետաքրքիր է։ Չի կարելի, եթե մենք ժողովրդավարական պետություն ենք, մեր բոլորիս իրավունքները հավասար է։ Եվ ես հիմա սա կարող եմ փաստել, որ սա հաշվի հարդար է, հաշվի հարդար է մեր բոլորի հետ, եւ ես քաջ գիտակցում եմ նաեւ ինչա ինձ սպասում։ Եվ սա նորություն չի, սա հաշվի հարդար է, սա մարդու իրավունքների ոտնահարում է։ Ասածս փաստեմ մի բանով, օրեր առաջ երկու հրապարակներում հանրահավաքներ էին, ազատության հրապարակում եւ հրապարակում, եւ պարզվեց, որ մեր երկրում ռազմական դրությունը գործում է օպերայի շուրջ, ասեմ, հա, այդ հրապարակում գործում է։ Իսկ որտեղ որ Նիկոլ Փաշինյանն է այդ ժամին, այդ տարածքում, այսինքն ռազմական դրությունը մեզ մոտ կրում է տոպոգրաֆիկ բնույթ։ Մի մասում կա, մի մասում չկա։ Հիմա հարց եմ տալիս. եթե հանրահավաք էր, եթե մարդիկ իրենց կարծիքն էին արտահայտում, եւ զինվորներ, եւ ոչ զինվորներ, ինչի օրենքը միատեսակ չկիրառվեց։ Ինչի են տանում կուսակցական պատկանելությամբ, իսկ Նիկոլ Փաշինյանի սատարող անձիկ, որ գոռում են Նիկոլ թագավոր, եթե Նիկոլը բոլոր հողերը հասնի, այդ մարդիկ անպատիժ գնում են տուն։ Ես այս հարցի պատասխանը պահանջում եմ բոլորից, բոլոր մեկնաբաններից, եւ պատրաստ եմ ցանկացած մարդկետ բանավեճի, ասելով ով է որոշում, այդ նինդիայի կերպարով ոստիկանն է որոշում, որ այս մարդու ասածը ճիշտ, այս մարդու ասածը ճիշտ չի։ Այստեղ ճիշտ ու սխալը որոշումա նրանով, թե ով մեզ թողեց անհայրենիք, անհող, եւ ում օրոք հնարավոր է, որ Սյունիքն էլ մենք հրաժարվենք։ Սա ակնհայտ, ես կարծում եմ, որ մյուս մարդիկ ուղղակի չեն ուզում բարձրաձայնեն, որպեսզի իրանց էլ չտանեն ԱԱԾ-ը։ Իրավապաշտպաններից ամեն մեկը չի սովոր ԱԱԾ-ներում, քնչականներում, դատարաններում եւ դատախազությունում լինելու։ Հիմա սերվի փաստահավաքով են զբաղված, որպեսզի հետագայում ներկայացնեն ֆինանսավորման ծրագրերը։ Ես այդպես եմ կարծում, կան իրավապաշտպաններ, որոնք բնականաբար իրենց ձայնը բարձրացնում են։ Ծաղիա, եւ ես հիշում եմ փշալարերը, որոնք այսօր բերվել են։ Ես ապրում եմ ազգային ժողովի հարևանությամբ եւ այդ ամեն ինչը իմ աչքի առաջա տեղի ունենում։ Ես հիմա ուզում եմ հասկանամ, Նիկոլ Փաշինյանն ու՞մ է դա պայքարում, ժողովրդի հետ է պայքարում։ Այն ժողովրդը, որ ցավ է ապրում, որ Շուշին հանձնվեց, որ Աղդամը հանձնվեց, որ Տիգրանակետը դժգունագույն էր հանձնվեց, որ այն ինչը դասան է։ Արտուր ջան, ես մի պատ թույլ թեմայից շեղվեմ։ Եվ մի բան ասեմ, այսինքն եթե այսօր իմ համար անհասկանալի էր, երբ որ Նիկոլ Փաշինյանը միտինգեր ցույցեր, հանրահավաքեր, երթեր, պարզ չի ինչ էր անում, վերջը հավաքել էր մի քանի հոգի աջակից, եւ զինվորի հակոստով մեկ ասեց, որ Շուշին մի զինվորի կյանք չարժեր։ Բնականաբար ոչ մի բան զինվորի կյանք չարժի, բայց հարգելիներս,
ես խորից հավաքություն եմ հայտնում բոլոր զինվորներին, մահացած, սատարում եմ բոլոր կանգնածներին, խոնարհում եմ նրանց մայրերի առաջ, բայց եթե մենք գիտեինք, որ պատերազմը, պատերազմը առանց զոհի լինում է, ուզում եմ հասկանալ։ Իսկ հնարավոր է, որ այդ բանի Նիկոլի կողքի կանած զինվորը վաղացի Երևանը չարժի որևէ զինվորի մահ։ Եթե պատերազմ է, ցանկացած պատերազմ առանց զոհերի չի լինում։ Ես հիմա ուզում եմ հասկանամ, եթե հարց եմ տալիս Սփյուռքի Նիկոլամետ զանգվածին, ինչպես նաև Հայաստանը։ Իսկ Ջաբրայելը քանի կյանք արժեր, Հադրութը, բա այն ժամանակ ուր էիք։ Հենց առաջի օրը, ամսի 28-ին առավոտ շուտ վեր կանայի ու ասեք ոչ մի բան, ոչ մի զինվորի կյանք չարժի եւ մենք այսօր այսքան որթեգորույս մար չեն գնա։ Այսինքն սա ինչ խտրական վերաբերմունք է նորից։ Այսինքն այս խտրական, այս ռեպրեսիվ մեխանիզմը ամենից գործում է։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, Ջաբրայելը արժեր զինվորի կյանքի, չարժի զինվորի մի կյանք, Երևանը չարժի, Սյունիքը չարժի, եւ միանգամից եկեք խանձնել Եթե պատերազմ է, պատերազմը մարդիկ են զոհվում։ Այդ եկան հասան նոյեմբերի 10-ին Շուշի։ Նոր ինչ որ մի զինվոր հասկացավ, որ Շուշին մի զինվորի կյանք չարժի եւ Նիկոլը փրկեց 25,000 կյանք, բա Նիկոլը թող փրկի 25 չէ, 45,000 կամ 30,000 հաշմովեին։ Հա, իրենց սխալները, իրենց դավաճանություն, այո, սա դավաճանություն է, եւ որևէ մեկը վերանից չփագի, ասի, նույնիսկ Պուտինն ասա, որ դավաճանություն չի։ Հարգելի Պուտինա հայհոյող իրավապաշտպան հանրություն, այդ քանի կար Պուտինը ամեն առավոտ զարթնում ձեր շապիկների վրա գրած էր Պուտին ու 3 տառ, ձեր գրառումներով գրած էր Պուտին 3 տառ, ձեր պաշտած Նիկոլը նույնիսկ Պուտին չգնաց դիմավորեց։ Այն, այսինքն, ստեղ հիշում ենք, ստեղ չենք հիշում, բայց ժամանակ ատում էին։ Այդ Պուտինի ամբողջ ասածը, երբ որ Շուշիի մասին խոսած չլսեցի, տակը Ալեն Սիմոնյանը իր աջին դնում, ասում է. Պուտինն ասե, որ Նիկոլը դավաճան չի։ Բայց մենք կողնորոշվեք, դուք ում կողմից եք։ Դուք ի՞նչ եք հասկանում։ Ձեզից ո՞ր մեկն է ժողովրդի կողմից։ Ես սա մանիպուլյացիաներ է, Արթուր։ Այն ինչ որ կատարվում է մեր երկրում։ Այո։ Որպեսզի մեր ուշադրությունը շեղեն, մի օր առավոտ զարթնենք, հասկանանք, որ Նիկոլ Փաշինյանն ասեց Սյունիքը բավականին դժգույն էր, դաժան էր, զինվորի համազգեստով մեկ ասի Սյունիքը մի զինվորի կյանք չարժեր, իսկ այն որ Սյունիքը պետք է հանձնեին, եւ այդ մտադրությունը կա, բայց գլուխները կպոկ վիճան ասում։ Դա պարզ էր նույնիսկ նրանից, երբ որ դուք հիշում եք, գիտեք, այս ամեն ինչը չի պատրաստվել մի օրվա մեջ, Արթուր։ Դուք հիշում եք, ոնց էին քարահունջը քանդում, այսինքն մեր զորած քարերը, մեր աստղադիտարանը, որը Սյունիքում է, քանդում էին, որովհետև գիտեին, որ որոշ ժամանակ հետո հանձնելու են։ Դասագրքերից հայրենասիրություն բառը հանում էին, որովհետև ուզում էին, որ այստեղ հայրենասիրության մասին խոսք չգնա, բոլորը դառնան իրանցպես սպեկուլանտ առևտրական։ Երբ որ թուրքերի մասին խոսում ենք, ասում ենք իրենք թշնամի են, ասում են ոչ, իրենք թշնամի չեն, իրենք հակառակորդ են, եւ կապույտ մազերով իրավապաշտպանների մի խմբի անձնական պաշտպանության տակ գտնվող ինչ որ կապտամազ աղջիկ նկարում էր թուրքերի հետ թուրքերի անձնագրերով։ Այս ամեն ինչը կաթիլ-կաթիլ էր քսուկես տարվա մեջ։ Բերես նրան, որ մենք ող ենք կորցնում։ Ես գիտեք ինչ, կարող եմ ներել բոլորին իրանց գողունը։ Չեմ ներում, Նիկոլն է ներել, սրբացրել, սրբադասել։ Նա 2.5 տարի եկավ իշխանության մենակ նրա համար, որ նախկին հանցագործներին բոլորին ինքը ների, հետո էլ վաղեմության ժամկետներ կլինի, մինչև իրանք ընդեղ այս կողմ են կողմ, այս կծախեն, այն կծախեն, ասնի կգնա, ես չեմ ներում, բայց ամենամեծ գողություն անողը սուրբա հող հանձնող դավաճանի հետ համեմատելուց։ Ես այսօր հարց ունեմ տալու հանրությանը, այսօր հիմա սենց փողով, չփողով, իրանց աթոռները պաշտպանելով, նրա համար որ կարողանան իրանց վարկերը մարեն 3 օր ավել մնալով, պարգևա վճար լափելով, այսօր որ ասում են Հակոբ Մովսիսյան ամենամեծ դավաճանն է, դու լավ է, դուք նոր իմացաք, արա հա, որ ինքը դավաճան է, մինչև այդ չգիտեիք, ինքը գող էր, ինքը հանցագործ էր, բայց տարիք հիմա նայ գող է թե հանցագործ, մի քրեական գործի շրջանակներում մարդը կարող է լինի եւ մեղադրում եւ դուժող։ Ի
Հիմա նույն բանն եմ ես ասում։ Գողա, թե հանցագործա, թե ինչա, ես անմեղության կանխավարկած գոյություն ունի։ Նիկոլ, 2.5 տարի տանել դատեր, աննային մի քիչ շուտ ուղարկեր, Արցախ թող ուսումնասիրեր ընդեղ ով կամ Գող ու Դավաճան, քեզ ընդեղից հաղորդումներ, մորզեով, ծիծի տատ ասես, տուկտուկ անելով մորզե այբուբենով ասեր, գնայիր դատեր։ Մովսես Հակոբ ինքը Մոսին Գող Դավաճան, լավ, տարեք դատեր, հիմնավորեք, բայց այդ մարդը այսօր փաստեր ա բերում, իրան էլ դատեք, դուք էլ կամովին ընտանիքով, երկուսով իրար ձեռք բռնած, որովհետև ես գնացեք դատվեք, նա քո կնոջ, Էռատ ու Ջոկատի ադմիրալ, գերագույն գլխավոր հրամանատար, Մարշալ Ժուկովի վերաբերյալ, այսօր մարդը ակնհայտ բաներ ասում, որ նրա միջնորդությամբ, այսինքն գլխավոր գերագույն հրամանատարը խառնվել է այդ պրոցեսին։ Այն մարդ նույնիսկ տղամարդիկ, որ նարդու են խաղում, կինը չի ասում, կամ բլոտ խաղալուս չախի մի չախի։ Նա ով է վարչապետի կին լինելը, դա պաշտոն չի։ Ես չգիտեմ, միգուցե ինքը ռազմական պատրաստվածությամբ, միգուցե ինքն է գերագույն հրամանատարը։ Ես հիմա անդրադառնում եմ սրան, էլի եմ ասում, թալան չի, տարի թալանի համար դատեր, բայց թողեք թող կանգալներով գա դատարան, նա դեռ ցուցմունք տա Դավաճանների վերաբերյալ։ Հիմա դուրս է գալիս, ով կամ նույն եղավ Ծառուկյանի հետ, մի բան էլ ասեմ, երբ որ ես խոսում եմ, ասում եմ Ծառուկյան առավ, Քոչարյան առավ, իրեմ Սերժ առավ, նենց աուկցիոնի են հանել, երևի իրանք իրար ձեռ են ջարդում, թե ով շատ փող կա։ Հիմա այս հարց եմ դարձ, Ծառուկյանի վերաբերյալ իմ կոշտ դիրքորոշումը, այն գնահատականներ, որ ես եմ տվել, այդ թափուկ դիվանի վրա պամպերս հակած նստած կոմենչիները, նույնիսկ կվախենային այդ ամեն ինչը ասել առյուծի վանդա կանգնելու հեռանկարից, բայց ես հարց եմ տալիս, քանի Նիկոլին պետք էր, Ծառուկյանը լավն էր, Սաղուր իրար գրկում պաչում լպստում էին, ես չեմ դաշին կնքել հետը, հենց որ Ծառուկյանը Նիկոլ Փաշինյանի մասին մի բան ասեց, ասին Ծառուկյանը թալան չի, ձայներ ա կեղծել, ես հայ, հարգելի Նիկոլ Փաշինյան, եթե ընտրությունների ժամանակ կերտիկներ ա եղել, ապա քո Հոգի հայրը Սերժ Սարգսյանն էլ ա կերծել, Ռոբերտ Քոչարյանն էլ ա կերծել, դո Սաղը կերծել են, բոլորը կերծել են, հիմա դու էլ որ մնաս, արդեն դու էլ պետք ա կերծես, որտեղ քեզ ընտրող չի լինելու, այդ նոր է դու հիշում, ես չեմ կարողանում հասկանալ, և հիմա իմ համար հարց ա առաջանում, ով թույլ տվեց, որպեսզի նախկին բառը, հիմա դուք հասկանում եք, Հայաստանը վերածել են Սարյան եղբայրների, ամեն ընտանիքում մեկը մի բան ասում, մյուսը մի բան ասում, ու այդ գզվրտոցի արանքում, սրանք տակից ինչ ուզում անում են, որտեղ ժողովուրդը զբաղված է գզվրտոցով։ Մենք այսօր իրար գզելու իրավունք չունենք, որտեղ մեր գզվրտոցը կարող է դադարի, մենք զարթնենք մեկ այլ երկրում, մեր թշնամու երկրում, ու հասկանանք, որ սրանցով մենք քրիստոնյա չենք, այլ պանթուրկիզմի ծրագիր ինչ որ մեկը եկավ իրականացրեց, և սփյուռքին շատ եմ խնդրում, մի փոքր ուզում եմ շեղեմ, քանի որ մեր մոտ առավոտը ձեր մոտ երեկո, գիտեք, մի հատ շատ եմ անիմաստ, կես գիշեր, ով կլսի, ով չի լսի, մեզ մոտ մի հատ շատ լավ անիկդոտ կար, խնդրում եմ սփյուռքը չնեղանեք, որ ասում են մի սփյուռքա են գնում ա կղզի անմարդաբնակ, տարիներ հետո գալի տեսնում են երկու եկեղեցի ա սարքել, ասում են ինչ ես երկու եկեղեցի սարքել, մենակ ես, ասում ասիկա պիտի երթամ, ասիկա չպիտի երթամ, եկեք այդ հոգեբանությունը ոչ միայն սփյուռքից, մեր միջից հանենք, այսօր մենք երկիր փրկելու խնդիր ունենք։ Իսկ ինչ վերաբերվում է, ես սա էլ ասեմ և անցնեմ ցանկացած ձեր տված հարցին, ինչ վերաբերվում է, ես անպայման սա ուզում եմ հնչեցնեմ, որ որոշ տխմար անգիտակից պուբլիկա ինձ ասում է, որ ես սատարում եմ նախկիններին, նախ նախկիններին սրբադ ասել է ձեր սիրելի և պաշտելի Նիկոլը, որտև ասել է մնացեք, որ ձեզ բոբոյի դերում պահեմ, են երեխային, որ ասում են քնի, թե չէ բոբոն կգա, որ հենց որ ինձ մեկը սկսի քննադատել, ձեզ բովոյի պես ես ցույց տա, մանիպուլացիոն ասեմ, ուրեմն դու իրանց կողմից ես, ուրեմն ես Նիկոլ ինքն է իրանց կողմից, բայց հարգելի ժողովուրդ, ես 15, ես այսօր նույնիսկ հիշել եմ եւ հանել եմ 2015 թվականին կոտորածի հարյուրամյակին, որի մասին երևի թե մեր իշխանությունների շատ մարդ չի իմացել, որ մենք Թուրքիայի հետ խնդիրներ ունենք, երբ Սերժ Սարգսյանը ամենամեծ բովոն էր և ամբողջ աշխարհը նայում էր, ես 2015 թվականին հիշում ենք և պահանջում ենք բաց նամակ տպվել առավոտ թերթում, որտեղ Սերժ Սարգսյանին անվանել եմ երիտ թուրք, նենց կուզենայի տեսնել եթե ձեր դուխով կեպկեքը, գլխարկները, կոմենտները, չեմ կարծում, որ 15 թվականին որևէ մեկը
ես սա կարող եմ ցանկացած ժամանակ ներկայացնել, այդքան դու խորիս կաներ, երբ որ կար, եւ սրանից հետո սկսվեց իմ վրա հարուցվող շարունակաբար քրեական գործերը։ Երբ որ ինձ նույնականացնում են Վանեցյանի հետ եւ ասում են, որ ես Վանեցյանին եմ պաշտպանել, որ իրականում չեմ տեսել, իր օրոք ինձ ազատ չեմ տարել, դեմքով չեմ տեսել, դիտեմ։ Թե Վանեցյանի մասին ինչ քննադատություն ես արել եմ վերջինիս պաշտպանատող լինելուց հետո, շատ լավ է, որ հիմա այն ժամանակներն է, որ դա կա, կարելի է ճակատները խփել, բայց դեռևս 2018 թվականի սեպտեմբերի 11-ին ես հրապարակել եմ հոդված, ով պիտի պահանջի Վանեցյանը հրաժարականը, երբ որ Նիկոլը պաշտում էր Վանեցյանը։ Էս այն ժամանակ էր, երբ որ 18 թվական նոր էր եղել հեղափոխությունը, նոր էր վանեցյան։ Ես այդ ժամանակ էլ չվախեցա, որ Վանեցյանը ԱԱՀ-ի տնօրեն է եւ կարող է հաշվի առնել տեսնի, իդեպ չտեսավ։ Բայց ես հիմա վստահ եմ իմ այս հարցազրույցներից հետո, ես դե բազմաթիվ սպառնալիքներ եմ ստանում, որ իմ կյանքին, իմ վտանգության, իմ ընտանիքին, բայց այն ժամանակ նույնիսկ Վանեցյանը չկանչեց հաշվի հարդարի։ Ինչ վերաբերում է Քոչարյանին նախկինների պարտարը, ապա եթե որևէ մեկը ցանկանա իմ վերաբերյալ հարուցված քրեական գործերը, ուղղորդվել են Քոչարյանի կողմից, եւ եթե որևէ մեկին հետաքրքիր կլինի, մենք Արդուրի հետ հաղորդում կանենք, կմանրամասնենք, քանի որ ես բացահայտել եմ Քոչարյանի եւ դատախազության կողմից, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կողմից փողերի լվացման լուրջ էպիզոդներ, որից հետո, այսինքն, այսօր ես անմեղսունակ բաներ ասել, որ ես նախկիններին եմ պաշտպանում, ես ոչ ինձ համար նախկին ու ներկա չկա, Նիկոլը նախկինների հոգեզավատն է եւ շարունակությունն է, ես պաշտպանում եմ, ես պաշտպանում եմ ապագան, մեր ապագան եմ ուզում պաշտպանեմ եւ 1 սանտիմետր հողը։ Եվ մի բան էլ ասեմ, որ երեք մեկ անգամ եւս համոզվեցի Շուշիի դավադրաբար հանձնելու, այդ որ ինքը դժգույներ, անգույներ, ես մի բան ասեմ, ասենք ինչ որ մեկն է կարող ասի, այսինչ նախարարի ընտանիքի անդամները դժգույն ու անգույն են, հիմա իրանց էլ պետքա գերի հանձնել, չեմ ուզում անուններ ասեմ, էլի, կամ ասենք ասի այս պատգամավորը դժգույնա կամ մատը քիթնա փորում մատով, դա դժգույնության գագաթնակետ է, հիմա իրան տանեն գերի հանձնեն, չեմ բերնա, տիպային կա ձեռներին խփենք, ասենք չի կարելի, Շուշին դժգույններ պետքա գնայինք գույն տային, եւ հիմա ինձ էլ է հետաքրքիր, այս բոլոր իշխանավորներին, որ հանում են, իրանք դժգույն են, թե գունա, մենք գունավոր են պաշտպանում, այսինքն սրանք դժգույն են, մենք պետք է ինչ-որ գույներ վերցնենք իրանց մեջ, իսկ այն, որ Շուշին նախապես պաշտպանեն գունավորներին, խնդիր չկա, բերենք ասենք, այս է գունավորը, սա գունավորը, սա գունավորը, սա դժգույն է, դժգույնը, սա անգույն է, մարդը կարող է ասենք արյան բաղադրությունը լավը չի, գույնը սփռտնած է, հիմա ինչ ասենք, դժգույնա տանեն, գցենք զիբիլիոր տղա։ Եվ մի բան էլ, այն որ պետքա Շուշին նախապես հանձնել, եւ սա դավաճանություն եւ դավադրություն է, ես նույնիսկ կարող եմ արձանագրել մեկ փաստով եւս, եւ ուրախ կլինեմ, որ իրավապաշտպաններն անդրադառնան, ես ճիշտ ասած Ժաննա Ալեքսանյանի հոդվածը կարդացի, որտեղ էստեղ է կացա, որ մենք գիտենք, որ Շուշիում մենք ունենք բերդ, որ Շուշիի բերդի կոնտինգենտը պահող դեռ մինչեւ Շուշիի հանձնվելը արդեն իսկ այնտեղից տեղափոխվել է, այսինքն ես Նիկոլ Փաշինյանը թող մեզ ոչ մեկից գժիտեղ չդնի։ Չդնի։ Ես ռազմագետ չեմ։ Ես չեմ կարող, օրինակ Վարդան Ղուկասյանը մի օր խոսած ասեց, ինչի՞ չեք ականապատել Շուշի գնացող տարածքը։ Չէ, լիքը հարց է, բայց ես ռազմագետ չեմ, ես բանը Էրատո Ջոկատի հրամանատար Մարշալ Ժուկովը չեմ, որ այդ հարցերը բարձրացնեմ, ուղղակի որպես քին մատ ինձ հարց է հետաքրքրում, ինչի Շուշիի բերդի կոնտինգենտը ամբողջ վաղուց տեղափոխվել է Հայաստան, որտեղ գիտեն, որ Շուշին պետքա հանձնեն։ Ես ինքս Շուշին շատ լավ եմ պատկերացնում, եւ եթե սրանք մի քիչ նամուս ունենային, Շուշիում կար ջդրդուս տեղը, իմացողները դիմանան, ովքեր եղել են ոչ թե սելֆի անողները Եվրոպայ հյուրանոցում, այլ Շուշի դինատորները, եւ այդտեղից ժամանակին հայ կանայք, որպեսզի չտրվեն թուրքերին, քծվել են այդ անդունդը։ Ես շատ ուրախ կլինեի, որ հայրենիքի դավաճանները իրար ձեռք բռնեին, գիտեք ինչ, եւ գնային քցվեին այդտեղից, գոնե ամոթի նշույլ ունենալու, ոչ թե այսօր հրաժարականներ տան, սա Նիկոլ Փաշինյանի հերթական մանիպուլացիան է, երբ որ մարդիկ հրաժարականներ են տալիս, որ մարդիկ սկսեն դա քննարկել, եւ այդ քննարկելու խողիտակ ինքը շարունակի մեր երկրի աուկցիոն հանել արքու վաճառքը, ուրիշ բան չունեմ ասում։ Այո, Տիկին Մարինա, նույնիսկ եթե ֆուտբոլային թիմը մրցաշրջանի վերջում պարտվում է, նրան չեն հանում գործից, այսինքն մարզիչին, ղեկավարին, ինքը հրաժարական է տալիս։
Իրականում պատերազմը պարտվել է քաղաքական իշխանությունը, պարտվել է դիվանագիտության մեջ, պարտվել է Չի պարտվել, քաղաքական չի պայքարում, պարտվել, ղեկավարությունը, դավաճանել ա, չի այո, կամ պարտվել։ դավաճանել է, կամ պարտվել, կարծում եմ ժամանակը ցույց կտա, արդյոք դա դավաճանություն էր թե պարտություն, բայց ամեն դեպքում իրենք են պարտվել եւ իրենք պարտավոր են ուրեմն հրաժարական տալ, սա պարզ պահանջ է։ Եվ բոլորը հասկանում են, որ սա մանիպուլյացիա է։ Սևեր սպիտակներ 2.5 տարի շարունակ սևի սպիտակի արանքում չեն թողել, որ մարդիկ տեսնեն անվերջ միլիարդավոր նրբերանգները, որոնք շատ են եւ կան։ Եվ ամեն դեպքում, ամեն անգամ, երբ որ մի նրբերանգ, օրինակ դուք հիմա կարծիք եք հայտնում, երկու կողմից եւ նախկիները եւ ներկաները հարցակվել ու հոշոտել են։ Դրա համար մենք չունենք ուրեմն երրորդ ուժ, մենք չունենք այլ ընտրանքային կարծիք եւ հիմա այլ են բաժանում։ Եվ նույն իշխանական քարոշչամեքենան այսօր փորձում է բոլորին պիտակավորել, եթե մեզ հետ չես, մեր դեմ ես։ Իրականում եւ ձեզ դեմ ենք, եւ նրանց ենք դեմ։ Կարող ենք, չէ՞, այդպես լինել։ Իրականում դուք պետք է գնաք եւ հաջորդ ընտրությունային մասնակցեք եւ եկեք։ Հիմա մի քանի մանիպուլյացիաների ձեզ դուք պատասխանեցիք, Տիկին Պողոսյան, ուզում եմ եւս մեկի մասին հարցնել, երկուսի ավել ճիշտ։ Առաջինը նաեւ, որ եթե Նիկոլը գնաց, ուրեմն նախկինները վերադառնալու են։ Ինչպես է դա հնարավոր, արդյոք դա հնարավոր է։ Օրինակ ես պատկերացնում եմ, որ նախկիների վերադարձի մի տարբերակ կա, այնինչ կատարվում է այսօր հրապարակում։ Նրանք նախկիները բեմը հարթակում օգնում են Նիկոլ Փաշինյանին մնալու։ Եթե նախկիները բեմից իջնեն, տասնապատիկ ավելի շատանալու է մարդկանց թիվը այնտեղ։ Եվ մի դեպքում նրանք կարող են գալ իշխանության, եթե օրինակ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա եւ իր խորհրդարանը ընտրի օրինակ նախկիներից մեկին որպես վարչապետ։ Հիմա դուք այլ տարբերակ դուք տեսնում եք նախկիների վերադարձին։ Ինչու են փորձում այդ մանիպուլյացիան, պարզ է ինչու են փորձում, իրենց իշխանությունն են ամրապնդում։ Կուզեի այս մասին խոսեք։ Եվ երկրորդ մանիպուլյացիան այն է, որ եթե Նիկոլը չի, ով ալինելու։ Այսինքն ես պատասխան ունեմ, 10 միլիոն հայ հանած Նիկոլ Փաշինյան յուրաքանչյուրը կարող է լինել եւ մենք կարող ենք ընտրել 9.999.999-ի հոգու մեջից։ Կուզեի այս մասին նաեւ այս երկու մանիպուլյացիաների անդրադառնանք։ Հարց երկար է, ես ինչ որ եթե մոռանամ, ինձ հիշացրեք, ասեմ։ Առաջինը, որ եթե Նիկոլը գնաց, նախկիններն են գալիս, երկրորդը, որ եթե Նիկոլը չնի, ով ա լինելու։ Ասեմ Արտուր ջան, ես էլ եմ ասում, ինձ համար չկա նախկին եւ ներկա։ Գիտեք, սա ինչի է նման, մի հատ վատ օրինակ բերեմ, ասենք լինում է, չէ՞, որ ղեկավարը, ասենք ՍՊ-ի կամ կազմակերպության ղեկավարը, գիտի, որ ինքը վատ գործարքա կնքելու, այդ օրը հիվանդանում է ու ասում է սրատակ թող գլխավոր հաշվապահ ստորագրի, կամ չգիտեմ, իմ տեղակալը ստորագրի, որ հետո եթե տանեն դատարան, ասես ես այդ օրը հիվանդ եի, ես չկայ։ Հիմա այս նախկին ու ներկան, ես նույնն ա։ Ասենք տվել են այդ թուղթը, որ Նիկոլը գնա ստորագրի, Նիկոլը ընդամենը շարունակելը իրանց, ասիկա եթե Նիկոլը գնա, իրանց հետը պիտանի, կամ իրանք տանեն Նիկոլին, այնտեղ միտինգ անին, ինքը լավ է միտինգ անում, թող այնտեղ միտինգ անի։ Սա ընդամենը ժողովրդին մանիպուլացնելու, ժողովրդին կուրացնելու, ժողովրդի վրա հոգեբանական ճնշում գործադրելու մեթոդներն են, որ անդադ վախեցնել։ Այ ինձ ընտրի, թե չէ ես մնամ, թե չէ ես գնաց ու Քոչարյան Բոբոն կգա։ Բոբոները գալու են։ Հա, ոչ Քոչարյան, ոչ Սերժը, ոչ Վանեցյանը, չգիտեմ ընդ էով Արտուր Ղազինյանը, չգիտեմ Նայրա, Ծառիկյան, վերջը լիքը մարդ կա, լիքը մարդ կա, որ որևէ մեկ աչքից լուսի չի, Փետրյանից ոչ մեկ, կոպես, սրիկայաբար չգնաց հող անձնի։ Կարել են, պայմանավորվել են, բա կոպեսին, եթե դու չունեիր այդքան մտավոր ունակություն, չգայր չդնեիր, դու եկար մեզ խաբեցիր, իդեպ Սերժը մեզ չի խաբել, եղծել են եկել ընտրվել ա, այն մեկը չի խաբել, դու եկար հեսա ժողովրդին խաբեցիր, ասեցիր հեսա, հեսա տեսեք Ղարաբաղի հարցը ոնց են լուծում։ Եվ մի շատ կարևոր բան, որ ոչ Սփյուռքը, ոչ ստեղի ժողովրդերը լավ չի հիշում, ես ուղղակի իր ելույթի օրը չեմ հիշում, բայց դա եղել ա մինչև պատերազմը, մի 10-15 օր առաջ, երբ որ ասեց ես այնից բան գիտեմ Ալիևի մասին մեր մենազրույցից, որ ասեմ իրանց երկիրը կքանդվի, բա դու պետական դավաճան ես, բասա, բասա, դե երբ ես ասելու, երբ ես դու ասելու, ինչի պետք ա մենք քեզ սկսենք պարտադրել, որ դու ասես։ Այսինքն սա նախկին ու ներկա չկա, դրա համար ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, որտեղ իրանք բոլորը նույնն են, բայց այսօր մեր երկրում կա բավականին
Այսինքն հիմա դուրս է գալիս, իշտե Քոչարյան մի ժամանակ ասում էր, «Էս երկրի միակ տղամարդը ես եմ»։ Հիմա սա շարունակում է դրակել, ասում է, «Էս երկրի միակ վարչապետը ես եմ, ինձ դենը խելոք մարդ չկա»։ Ես չհասկացա հայ ժողովրդի արգանդը, էլ ուրիշ մարդ չի ծնե, բացի Նիկոլից ու նրանցից։ Ասենք ուրիշ մարդ չի եղել, Նիկոլին շարքային ժորնալիստ է եղել թերի կրթությամբ։ Միգուցե մենք Աննա Հակոբյան չունենք այլ, որտեղ տենց բան որևէ մեկ ամբողջ աշխարհում չի տեսել, բայց Նիկոլ լիքը կա։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը պետք է գտնվի բավականին խելամիտ, չտրվի այս մանիպուլացիաներին, սադրանքներին։ Միևնույն ժամանակ կոչ եմ անում այս բռնապետությունը թարգեն, որովհետև կարող է վաղը Կադաֆի ու Չաուշեսկու, կարծում եմ, պատմությունը պետք է մեկ-մեկ ուսումնասիրել, որտեղ չի կարելի, և կոչ եմ անում նաև չկռված մարդկանց չհակցնել զինվորականների հագուստ, գիտեմ ինչ եմ ասում, Արտուր, ասեմ, որ շատ հետաքրքրվի, կպատմեմ, հակցնել զինվորականների հագուստ, դրանով անարգել, անպատվել այն զինվորականներին, որոնք իրականում կռվել են այստեղ։ Էս էլ Նիկոլենք մենք գիտենք, չէ, ասենք, ինչ ֆեյքերի բանակ ունեն, որը լոմբարդներով և խաղատներով ֆինանսավորվում է, և ես գիտեմ վստահ որտեղ է։ Հիմա այդ քիչա փողոցներին ֆեյք զինվորներ ա լցրել, բա ամոթ չի։ Մենք զինվորներ ունենք, որ գնացել զոհվել են, մի անարգեք այդ մարդկանցի շատակը։ Լցրելա զինվորներով, որոնք նույնիսկ չգիտեն, որ Չարդախլուն 92 թվականից չկա, երբ որ ասում ես որտեղ է, բա որ դիրքերից է, չէ՞, հա Չարդախլուի մեկի աշանի դիրքերից է միջը։ Եվ այդ մարդիկ հադրութում են հիմա կռվում, հիմա այս պահին։ Միգուցե նրա կողմից են կռվում։ Ես մի հատ խնդիր եմ տեսնում։ Հրաժարականներ եթե տան, Արտուր, մենք կկործանվենք, սրանք պետքա քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Հիմա Դավիթ Տոնոյանին ես հարց ունեմ տալու, ինքը հրաժարական ատվել, դա կարող է այն Վարդան Ղուկասյանը ասած գնա Մալդիվ։ Բայց ես իրան հարց ունեմ տալու, երբ որ դու բղավում ես նոր պատերազմ, նոր տարածքներ, ում կողմից էիր, Ալիևի կողմից էիր բղավում թե մեր։ Որովհետև գիտեք ինչ, սրանք ժողովրդին պատկերացնեն որպես թիմ, որ ականջներով ա լսում, այսպես օչերով, խաբելով մեզ բերեցին, կանգնացրեցին անդունդի եզրին։ Հիմա Դավիթ Տոնոյանից ես բան ունեմ պահանջելու։ Տղա ջան, ասում էր նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ում կողմից էիր խոսում դու, ով էր քեզ ֆինանսավորում, որպեսզի դու արտաբերես մի բախի, դու չգիտեիր քո բանակի մարդունակությունը։ Բայց դա հարցը բանակին էլ չի, որովհետև մեր ռեզերվիս չի օգտագործել, մեր ռեզերվը հոկտեմբերանում էլ ա եղել, չեմ ուզում ռազմագետ դառնալ։ Այսինքն ստեղ մենք բանակի խնդիր չենք ունեցել, ով ու հետա մեզ դավաճանել։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս բոլոր մարդկանց գործողությունը կասեցնեն, ոչ թե իրանք հրաժարական տան, Բաթոյաններ, Բատկատոյաններ, տարբեր տեսակի թշվառներ ուղղակի հրաժարական տան ու ախնեն երկրից, ու հիմա իրավապաշտպան ներկայացող անձի քանդար չասեն, ինչի Բաթոյանին ասիք թշվառ, ասեցի, որտեղ նա տապալեց ամբողջ ծրագիրը, որտեղ երբ որ իրան զանգում ասում էին Արցախից եկել են, ուտելիք չունեք, ասում էին դե պատերազմ է, այդ ինքը 850,000 դրամ պարգևավճարը մտցնում էր չգիտեմ որտեղ, բայց Արցախի ժողովրդին ուտելիք չուներ տալու, ինչի պետք է մենք տանք։ Հիմա ես լսեք ինչ եմ ասում, մենք այստեղ շատ ենք, մենք կարող ենք բոլորս, ես չեմ ասում, ես իրականում որևէ ակնկալիք չունեմ ոչ մի բանի, բայց պատասխանատվությունից չեմ խուսափում, որովհետև այսօր ինադանելու ժամանակը չի։ Այսօր մեր երկիրը մեր ձեռից այսպես ավազի պես գնում է, ավազի պես, ու որևէ մեկը չասի, պատերազմի ժամանակ խոսում ենք, ասում ենք դու որ խոսում ես, Ալիևը լսում է, այ անասուններ, այ անմեղսունակներ, բա որ դուք ասում եք Շուշին դժգույն է, բա որ լացում եք, ասում եք մեր զորքը փախնում, այ գերինը մտնում, դες չեր լսում, ինչի մարնա Պողոսյանը գլխավոր գերագույն հրամանատար, մարշալ Ժուկովներից ավելի շատ էին լսում, բայց երբ խոսանք մենք, Արտուր ջան, այսօր մենք լիքը պատրաստված կադրեր ունենք։ Եվ ես կարծում եմ, որ մենք այդ կադրերով, ինչի պետք է, չհասկաց, այսինքն դու սա գալի, որ 55 տվից հետո ոչ մեկ չի ծնվել կամ 60 տվից հետո։ Իդեպ մեկը հարցնում է ձեզ, Տիկին Պողոսյան, երբ եք դառնալու գլխավոր դատախազ, խնդրեմ, ուրեմն ես այդ հարցի պատասխանը տամ, ժողովուրդ ջան, մի հատ ինձ ուշադիր լսեք, ուրեմն ես վերջերս տենց մեկու մեջ նայում եմ կոմենտները, մի մեկը գրել էր, իրեն ինքը դատավոր չդառավ, դրամ արա գրել, այն մեկը գրել էր ինքը դատախազ չդառավ, ուրեմն ես իրավաբանական կրթություն չունեմ, նո, յոխ, նիխ, յոխ ասեմ, որ ես
թազեկը հասկանան, որ դա իրանց լեզուն է, իրանց խոսալու, իրանց շփվելու լեզուն է։ Էս չունեմ այն մարդ ես իրավաբանական կրթություն, ես չեմ կարող, նախ չեմ ուզում, երկրորդը չեմ կարող ոչ դատախազ դառնալ, ոչ դատավոր, ես իմ տեղում այնքան լավ եմ ինձ զգում, որպես անկախ մարդ, սա մեկ, խնդրում եմ ձեր ականջներին, լսեք, էլի ոչ դա լսեք, չեմ ուզում այ մարդ, դատախազը պետքա գնա, ասեմ, մեկ անգամ եւս տարին տանք դատախազը։ Եթե դուք հիշում եք, այն ինչ որ եղավ կառավարության շենքում, Արտուր, իդեպ ես այդ գիշերը վազելով իջել եմ, որտեղ շոկի մեջ էի Շուշի, վազելով իջել եմ այնտեղ, եւ այնտեղ հարձակման եմ ենթարկվել Քոչարյանի թիմի կողմից, ֆիզիկական։ Ասում են՝ դու սաղ դուրքունի, բանում երկրորդ հարկում, բարձրացել եմ շենք, մտել եմ, որ հասկանամ ինչ է պատարվում, որտեղ մնացած իրապաշտպաները տազը են արել, ոնց որ խորենացի օրեր, որտեղ վտանգավոր է։ Եվ այնտեղ հարձակման ենթարկվեցի Քոչարյանի թիմի կողմից, այնտեղից իջա Նիկոլի թիմի կողմից հարձակման ենթարկվեցի, բայց հիմա հարցը դրանում չի, հարցը գիտեք ինչում է, այն ինչ որ կատարվեց այնտեղ, իմ համար սա եւս պաստանովկա էր, սա ներկայացումա, ժողովուրդ ես ձեզ հստակ եմ ասում, ժամանակը կգա, կտեսնեք, որովհետեւ եթե դու գնում ես ստորագրես, որ Շուշին հանձնեն, ու դու դա գիտեիր վաղուց, որովհետև դու գիտեր դա շատ վաղուց, որովհետև խաղաղապահները, մենք բոլորս Երևանում ենք ապրում, մենք բոլորս տեսել ենք, թե երբանից են այդ խաղաղապահները, չէ՞, ինքնաթիռներով գալիս իրանց ընտանիքների հետ, հոմտեց կնոպկա չէր, սխմեցին խաղաղապահները, մի օրվա մեջ չիմադաները ավակեցին, վազեցին, մարդիկ ընտանիքների հետ որ գալիս են, այսինքն իրանք ամսով արդեն պատրաստվում են, այսինքն Նիկոլ, դու վաղուց գիտեիր, հոկտեմբերի 10-ից դեռ գիտեիր, որ դու պետք է ընդհանրապես 2-5 տարի առաջ գիտեր, որ պետք է դու Շուշին հասնես, որտեղ սա էր ծրագիրը։ Եվ այդ օր այն ինչ որ այդտեղ կատարվեց, դու գիտեր, որ դու Շուշին ստորագրես, գոնե մեր մեջ լիքը ազնիվ մարդիկ կան, սրտի ցավ են ապրելու, եւ հա ամբոստանալու են, միգուցե գնան այնտեղ, բայց քո ոստիկաններն ու էին, որ այնտեղ չէին, թե հատուկ էր թողած, որպեսզի դռները ջարդեն, մտնեն այնտեղ, ինչ որ հետաքրքիր է։ Բացի դրանից, ես հայտնվեց մեկ անձնավորություն, ով որ ջարդիչների մեջ էր, հետո մենք նրան տեսանք նաև բանակում սրտաճմլի ելույթ ունեցան իբր սահմանի զինվոր։ Այո, այո, դե ասում եմ, չէ՞, սահմանից հիմա fake զինվորներ են սարքել, Արտուր ջան, 90-ականներն եմ լավ հիշում, էլի դա, բացի դրանից, հետո մենք մեկ էլ տեսնում ենք, որ այնտեղ ջարդում են, փշրում են, այդ կադրերը ձեզ ոչ իման չի հիշացրեց, օրինակ ինձ ռադիոտուն է հիշացրեց։ Նայ։ Ռադիոտունը, երբ որ Նիկոլ Փաշինյանը մտել է ռադիոտուն, հիմա ուզում եմ հասկանամ, ժողով։ Իրան ադաթա մնացածներին բեդաթա, ոչ այն եմ արդարացում, ընդհանրապես բռնության դեմ եմ, բայց Նիկոլ Փաշինյանը դու մտել էր ռադիոտուն, ջարդում էիր, հետո այս Արտուր Դավթյանը արագ-արագ քուրաքրեական գործ հարուցեց, դատախազն այդեպ Ժորջյան, մեր երկրի մնայուն արժեքը, բոլորը գնացին, ինքը վերջում ինքն է դուռը փاگելու, Նիկոլին դատելու ու գնա։ Հիմա նայ, այսինքն այս դատախազը ո՞նց հարուցեց իր վրա։ Բա հետո ի՞նչ եղավ, ուզում եմ հասկանամ։ Հետո գնաց մտավ ազգային ժողով, հիմա ես ուզում եմ հասկանամ, կամ այդտեղ երկու բան կա, կամ Արտուր Դավթյանը գործ հարուցելով պատվեր է կատարել, որի համար ինքը տեսոր դատապարտի քրեական պատասխանատվությունների, կամ ինչ արա փող ավերսե գործը կարճելա Նիկոլի վրա, մենք հասկանանք ինչ ա եղել, ինքե ջան, հիմա այս նույն հրոսակախումբը այլ դեմքերով, լավ ասեցիր Արտուր, մեկը զինվոր էր, մյուսի նկարը, որով մտել էին, ուզեմ հասկանալ ուր էին սրանք այդ ժամանակ, այս մարդիկ ուր էին։ Ես դրանք երևի դեռ չեն առել Չինաստանից, ցանկ մեզ ձեռ են առնում, էլ էս նինդիաներին չեն առել, բա որ Արայք Հարությունյանը Ադանայի ողբը ներդրել Արցախի նախագահ, հոնգուր լացում ասում էր, վայ չկրվեցին, վայ մարդ չկար, բա սրանք ու՞ր էին, հարց են տալի, բա Ալեն Սիմոնյանի եւ Աննա Հակոբյանի բրիգադն ու՞ր էր, որ գնային Շուշիում զոհվել, ու՞ր էին, այս կապիկությունը ժողովուրդը չի ուտելու, սրանք մեզ վախացնում են, էլի եմ ասում, անկախ նայից այսօր ինձ կկանչեն ԱԱՀ-ը, վաղը կկանչեն, մեկ հա ասելու եմ, հա խոսալու եմ, նույնիսկ չխոսամ, իմ հին վիդեոներն է դնեն, լրիվ գոլ այս Նիկոլ Փաշինյան, մենք այսօր ունենք բավականին ռեսուրսներ թալանչիներին իրականում դատապարտելու համար, եւ այսօր մենք պետք է մտածենք մեր սահմանների մասին, մենք քանիստեղ իրար փոր ենք թափում, մեր սահմանները մնացել է անպաշտպան, Նիկոլ Փաշինյանը վատ ժուռնալիստ լինելով, վատ դրամատուրգ լինելով,
ինքը այսօր այդ վատ ներկայացում էր Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը։ Անգեր ջան, այսօր բոլոր 11 դու նախկինին ես պաշտպան, կարո՞ղ է Ռոբերտ Քոչարյան ես իր անձնագիրը տվեցի, ես խափանամիջոց փոխեի, չփոխեիք, չփոխեիք։ Հիմա դուք ու՞ վրա եք մուննակ գալի, ձեր Նիկոլի վրա գնացեք, մուննատեկեք, որ բոլորի հետ լպստվում, հա, մեզ էլ գալի ասում ա, իրան հիստերիկ շարժումներով գալի ասում ա, գնացեք վրեժ լուծեք, կամ ասում ա, դատավորները վնգստացող շներ են, զինվորներ, ու չէ գնացեք սարպացեք, իսկ ես չգիտեմ ով ինչ ա վնգստում, բայց ինձ հետաքրքիր ա, թե ով ա վնգստում ընդհանրապես, այդ դատավորների մասին, որ մենք խոսացինք, վեցին ով աբորտ արեց, ու դուք ու մանրապճեղ արդարադատության նախարարը, որ նմա տեսեք դա որտեղից ա ֆինանսավորում, ես դա գիտեմ, արդարադատության նախարարի հայրը, որ նախկին ոստիկաններով այսօր մարդկանց պաշտոնների ա տեղավորում, քրեակատարողական հիմնարկներում, Պարոն Գոյանյան, լսի, շատ բան գիտեմ, սկսեմ խոսալ, կամ կուղարկեմ ուրիշ տեղից կխոսան, որ դուք չսկսեք ինձ ճանշել, դուք կարող ա անմեղսունակ ապուշների հավաքածու են սրանք, Արտուր ջան, ամեն անգամ ուզում ա մարդ զուս կլինի, բայց չեմ կարող, ես չեմ կարողան համակերպեմ այդ մտքի հետ, որ Տիգրանակիր ու Շուշի հանձներ սա, ու հետո գար մեր վրա մուննատ գար են Արայիկ Հարությունյանի հետ իրար պաստան, նա լացի, սա հետո խոսա հոխորտա, հետո նա լացի, հետո ես ասի զինվորներ, իջեք այդ դատավորներին, այդ վնգստացողներին սպանեք, արա դուք ու դատավորները, դուք ու դատավորները, բա վեցինգ անեիր, այդ վեցինգի հայկը ձեռը էր, չէ, ձեռ չէր տալիս, գիտեք ինչ անել, որտեղ հնարավոր է, որ գային ավելի լավ դատավորներ, դատավորների մասին ինձնից շատ խոսացող չեղել, անձնապես եմ անդրադարձել տարբեր տիպի դատավորներին, անձնապես եմ անդրադարձել դատախազ Արտուր Դավթյանին, բա ինչն ա քեզ պահում, այսինքն մի մարդ, որ Սերժի ռեժիմի ծառան ա եղել, դու բերու պահում ես, մի մարդ, որ խաղաց բաների վարկային կազմակերպության տոկոս չի ա եղել, այսօր դերը նշանակել ես այդ Զառա Բաթյանի տեղ, սա գիտեք ինչ սա հատուկ անում, վատին հանում ավելի վատն ա նշանակում, որ մարդիկ սկսեն խառնվել իրար, սկսեն խոսալ իրան մոռանալ, մի հարց էլ ասեմ Արտուր, դու հիշում ես, որ մենք պայմանավորվել էինք վերաբերում է արտգործ նախարարությանը, մենք դեռ անցյալ տարի պայմանավորվել ենք, որ անձնագրերով, այո, այո, դիվանագիտական կեղծ, այսինքն դիվանագիտական շրայլ բաժանված անձնագրերին, այո, 240 անձնագիր, որ բաժանվել էր Սերժի Վաչիկին, Վաչիկի ավտոնվացողին, ավտոնվացողի կնգան, նրա զոհքանչին, դո չգիտեմ սրան, նրան ինչքան ինչ քթե բաժանել էր, հիմա հարց եմ տալիս, սրանք հիմա որ այդ բառը ասեմ, կասեմ նրա լեքսիկոնը պասպորտի բառի ժողովրդի լեզվով ասած, արտգործ նախարարությունը փոխանակ զբաղվի մեր արտաքին գործերի գործերով, մեր արտաքին քաղաքականության պասպորտ ծախող ա, բա ինչ ասես սրանց անունը, հիմա բերում են մեկին, որը ընդհանրապես ոչ պարզ անցալ ունի, նա ինձ առաջ այդ զորապը խոսում էր պատերազմող երկրի արտգործ նախարարի խոսացած էր, ընդ էլ խոսում իսկ մեր Ալիևը կողքը քնած ա, կամաց խոսում ա, որ անգամ չվեր կանա մի հատ բրդի, չէ, բաբա, նրա խոսակ կմկմալու, ա դու պատերազմող երկիր է, չէ կարող, տվեք մենք այս երկիրը կառավարենք, հիմա եք ասել, հա, պաշտոն էր ուզում, չէ, պաշտոն չեմ ուզում, ուզում եմ, որ Սյունիքը չզարթնենք վաղը առավոտը, ինչ որ մեկը հոգի խանգարմունքի մեջ, ասի ստորագրեցի դժգույներ ու դժբախ, լսեք իմ ավտոն, ես ես վերջերս տարել եմ, քանի որ ես Դեմիրճյան փողոցում եմ ապրում, ինքը տեղից շուտ-շուտ ա գնում անցնում, ես այդ ավտոն տարել մտցրել եմ գարաժ, փակել եմ, ասեք ինչի, որտեղ իմ ավտոյի անիվները շատ վատ վիճակված, ու կարող ա անցնի իր աչքին հաջողվի սա էլ վերցնի հանձնի, ասեք շատ դժգույն անվա հեծերը, ես արդեն կատավ, բայց մեզ գժի տեղ է գրեթե, բա որ հիմա մենք մտնենք ազգային ժողով, բոլոր դժգույններին ու դժբախտներին գերի հանձնենք, չնք, սա նորմալ մտածելակերպ է, ու այսօր ասում են, ա եթե մենք չլնենք, կգա Վանեցյանը, կգա Քոչարյանը, կգա Նաիրա Զորաբը, ընկեր ջան, չէիր ուզում գային, տանեիր, եթե մեղավոր են, եթե հանցագործեն, տանեիր թագե, հիմա այսինքն շոու ծրագիր է սկսել, մեր աշակերտ ժամանակ սենց թղթի կտրոններ էր կողքից պոկելու, ֆիլհարմոնիայի աբոնիմենտ էր կոչվում, գնում էին, կտրում էին, հիմա սա սաղոր էս մարդկանց, տանում բերում, տանում բերում, տանում բերում, հիմա ես ուզում եմ հարց տամ, կան տարեք մի բերեք,
կամ մի տարեք թողեք իրանց տեղը, այսքան պետական միջոց մի մսրեք դրանց վրա։ Ես չեմ կարողանում հասկանալ, Արտուր դարձան, ու մեղադրանք ես առաջադրում, դատարանը բաց է թողում։ Հիմա կամ ուրեմն դու քո ոնց որ միշտ, ոնց որ Ռոբերտ Քոչյանը, որովհետև դա դատախազություն չի, դա պատվերով արտելա։ Ես հարց եմ տալի Նիկոլ Փաշինյան, այս Արտուր դարձանին ի՞նչ է, որ դու փորձել ես այսքան ժամանակ։ Հարց եմ տալիս։ Ինչը Արտուր Դավթյանը, չգիտեր, Վարդան Ղուկասյանը գիտեր, հա, այդ դոր դրսից։ Արտուր Դավթյանը չգիտեր այդ պատրոն Դավիթ ու Դավիթ Տոնը չգիտեր։ Բայց Արտուր Դավթյանը, որ հիմա դրուկ զարթնեց քու պատվերով, մոսի վրա գործ է հարուցում, ասում, ու դու թալանչի ես։ Մինչև էս Արտուր Դավթյանը, ու որտեղ ուր էր, չեմ ուզում էլ ուրիշ, ուր էր մտեմ։ Մինչև այսօր չգիտեր, թե մոսին կորել էր, փախուստի մեջ էր, թե չկար, ուզում հասկանամ, կամ Արտուր Դավթյան, 1000 տարվա ողջ դատախազես, բայց Գագիկ Ծառուկյանի վրա, որ դու ընտրակերտիկով գործեր հարուցում, այդ նոր կեր, այսօր է կեղծը, բայց քո սախ պաշտոնավարման տարիներին էր կեղծել, ինչ կա, ինչի ժա, այսինքն, մենք ոչ թե ունենք դատախազություն, և ես ինչի պայքարում դատախազի, ոչ թե հրաժարականի, այլ քրեական պատասխանատության համար, ասեմ ժողովուրդ ջան, մենք այսօր կարող ենք խոսանք վաղը ինձ կտանեմ Պողոսին։ Քրեական գործեր բացառապես հարուցվելու են մարդկանց վրա, ովքեր խոսել են Նիկոլ Փաշինյանի դեմ։ Տիրե Արտուր Դավթյանի, Արտուր Դավթյանն է Վանկա Ստանկա այդպես այն մարդն է։ Վաղն էլ Նիկոլին է դատելու, ես դա դեռ անցյալ տարի եմ ասել, եթե մնաց։ Հիմա եթե մեր գլխավոր դատախազը սա է, ով պետք է քրեական գործեր հարուցի, և ով պետք է նախկին թալանչի, կոռումպաց, ես իմ չգիտեմ, ես ինչ որ սրանք բարբաջում են, ով պետք է անի, ով պետք է անի, Արտուր ջան, իրավապահ համակարգը, վերցրում է մյա կուլտուրայական նախարար, մյա սոցիալ նախարար, ալոյին տանում բլոյին ա բերում, բլոյին տանում զլոյին ա բերում, սա նույնիսկ Շերշարցյանի պես շախմատ խաղը չգիտի, սա այդ ռակի ռովկեքով մեր ուշադրությունը շեղում ա, հա մի քանի օր էլ մոգոյի տեր Վաշխարույի, տոխոշչում բերե դրել է սոցապ նախարար, արա, գիժ ես դու, արդ գործ նախարար բերել ա, ես իմ ում ա դրել, մարդուկ ծիծաղն ա գալիս, կամ հարգելիներս, բերել ա Վաղարշակ Հարությունյան, չեմ ճանաչում ես, բան չունեմ ասել, ուղղակի կեսադությունը կարծում եմ, էյ, ամենահներից է, բայց դուք հիմա ասենց վնգստում, այ դուք եք վնգստում, մենք որ գնանք հները կգան, տորա քունոր կադրերը, քունոր կադրերը մենակ ես քո լնգու լաված դեպուտատներն ա, որ ոչ հիմա չեն հասկանում, բիտկոինով, ուշադիր լսեք ասացս, ես փաստաթղթեր եմ բերելու, բիտկոինով կարողություն են դզում, Եվ ֆեյքերի բանակ են պահում, այդ ֆեյքերի բանակը դու մեր հաշվին ես պահում։ Արտուր ջան, ինչքան խոսամ կխոսվի, բայց էլի եմ ասում, ես նախկին ներկա չկա, սրանք սախ մի կուտով են, բոլորն իրար են։ Կարևոր է, որ մարդիկ հասկանան, որ դա մանիպուլյացիա է, շատ Դա մանիպուլյացիա է, որովհետև ինձ այսօր մեկը գրում է, օգնեք խեղճ Նիկոլի, դո Նիկոլը խիա խեղճ, Շուշի տատիկն է, խեղճ, որ այսօր փողոցում է մնացել, որտեղ Նիկոլը որոշել է, որ Շուշի տատիկի տունը դժգույն էր։ Չասեմ էլ հիմա, եւ մի բան էլ ասեմ, եւ ինչ որ սա մանիպուլյացիա է, եւ կառավարության շենքի ջարդը, եւ իրանց ննջասենյակներ մտնելը, որտեղ մենք Աննա Հակոբյանին միշտ տեսնում ենք բազմապիսի, բազմագույն, բազմաչարչալ բիժուտերիաներով ու բաներով, շորերով, դուրս եկավ այդ խեշկրիկս կի մյակ ներկաշորը չի ունեցի այնտեղ, փոխնոր, ինչ ա տարի այդ բանը, որ լողանա փոխի, բացեցի սա դարակները դատարկ էին, հետո մենք տեսնում ենք այդ բացողները Սարյան փողոցում, իրենց ընտանիքի անդամներից մեկի հետ նստած նկարը համացանցում։ Գիտեք ինչ, այս մեր ժողովրդին, ժողովուրդ, ես ձեզ խնդրում եմ, ես ձեզ աղաչում եմ, ես չօգնում եմ ձեր դեմ։ Չկորցնենք էլի այն ինչ որ ունենք։ Այս մեր խոսալը մի կողմ, բայց իրականում մենք կարծում ենք բոլորս, Նիկոլ պաշտպանող, չպաշտպանող, բոլորս այս դարսի պասից հետո զարթում ենք, մենք գիտենք, թե սա երազ է։ Ես չեմ կարող համաձայնել։ Ես մի բան, Նիկոլ Փաշինյանը պետք է այսօր պատասխան տա, որ ինքը Արցախում ինքը տան էր, բանակցող կողմ էր։ Նրան մենք ասել ենք դու արի մեր մեղրից, մեր Սյունիքից, այսինքն մեր հողի վրա դու գումար խաղա։ Կազինոները փակեցինք, սա երևում է այնքան ալենի այդ վիվարոներում քաշեցեք, գիտեք թե վիվարոյա ստավկա է դնում մեր հողի վրա։ Չեմ թողել, ուզում է ազը չէ, որ մի տեղն ուզում է տանեն։ Սա, եւ կուզենամ, որ հասնենք, մի բան ասեմ Արտուր ջան,
գումարելիների տեղերը փոխելուց գումարը չի փոխվում, Չի իսկ փոխվում։ Նիկոլ Փաշինյանը զբաղված է գումարելիների տեղեր փոխելով, որևէ բան չի փոխվում, այս մանիպուլյացիաները թող տանեն, իրանք բավականին կիրթ ընտանիք են, նստեն ընտանիքով, տան տիկնիկա են ցույց տան տունը եւ խաղան, հող վիդեոներ նկարեն։ Այո։ Տիկին Պողոսյան, եւ վերջին թեման մենք բավականին երկար խոսեցինք, թեև անընդհատ կարող ենք խոսել, բայց չէ, շատ հետաքրքիր էր եւ էլի թեմաներ կան, միգուցե հետագայում առաջիկայում եւս մեկ առիթ ստեղծենք։ Եթե ազատության մեջին եմ, այո, եթե չէ, այո, համոզված եմ, որ կլինեք ազատության մեջ, եթե նույնիսկ չլինեք, դա շատ կարճ կտևի, որովհետեւ կեղծիքի ես միշտ իշխանությունը չի ավարեմ կարող երկար լինել։ Այո։ Հիմա մեր այսօրվա առիթը թերևս այն էր, որ բազմաթիվ նամակներ ստացանք այս ընթացքում, կապված պատերազմի ընթացքում Հայաստան համահայկական հիմնադրամին նվիրաբերված գումարների հետ, 170 միլիոն դոլար հավաքագրվեց, եւ այդ բոլոր նվիրաբերողների միակ, այսպես ասենք, մտքինը այն էր, որ իրենք օգնում են պատերազմում հաղթանակին։ Պատերազմը պարտվեցինք, եւ գումարների ճակատագիրը առայժմ հայտնի չէ։ Արդարացի կլինել, որպիսի այդ գումարները բաժանվեին, օրինակ, զոհվածների կամ վիրավորվածների ընտանիքներին, կամ օրինակ, ասենք, վերականգնել այն բնակավայրերը Արցախի սահմանամերձ գոտիներում, որոնք տուժել են պատերազմի հետևանքով, որպեսզի մարդիկ կարողանան հետ գնալ եւ ապրել։ Առայժմ հայտնի չէ, թե ինչի վրա է ծախսվել կամ ծախսվելու այդ գումարները, եւ մարդիկ մտահոգ են, անձամբ ինձ մի շարք այդպես անհատական նամակներ են ուղարկել եւ շարունակելու են, համոզված եմ, հիմա ձեզ են ուղարկելու, Տիկին Պողոսյան, հիմա սիրելի հայրենակիցներ, ասեմ, որ Տիկին Մարինա Պողոսյանը հանդես է գալիս մի նախաձեռնությամբ, որի մասին հիմա ինքը կխոսի, եւ այստեղ վազող տողով դուք տեսնում եք կարմիր գծի վրա այն հեռախոսահամարները եւ իմեյլի հասցեն, որով կարող եք կապվել եւ ձեր, ուրեմն, ինֆորմացիան փոխանցել Տիկին Պողոսյանին։ Խնդրեմ, ինչպես կարող ենք մենք հավաստիանալ, որ այդ գումարները, օրինակ, չեն գնալու, իմիջալուս մոռացա ասեմ, որ վերջերս փոխնախարարը, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ասաց, որ ուրեմն գումարների մի մասը փոխանցվել է կառավարությանը, եւ հիմա ասեմ ես, ինչ են անելու այդ գումարները, այո, հայտնի է, ինչի հայտնի չի, պարգևավճար կտանք, անցնի կգնա այս պատմությունը։ Նախ Սփյուռքին ուզում եմ շնորհակալություն հայտնել, որտեղ այդ օրերին, երբ որ պատերազմ էր գնում, մենք երևի այն ժամանակ ավելի երջանիկ էինք, լիահույս էինք, որ այս այս կոպեկն է կգա, այս գումարն էլ կգա, ոչինչ, դուք ոչ մի բան ուրիշ մի արեք, պետք չի, մենակ սա զենք, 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 զենք։ Ես չգիտեմ ամեն մեկը ինչի համար է տվել գումարը, եւ դրա համար մենք այսօր մենք որոշակի փաստաբանների պայմանավորվածություն ենք ձեռք բերել, եւ վստահ եմ, որ պայմանագիր կկնքենք, որովհետև այս նախաձեռնության իրանք էլ են կոն, որպեսզի իրանք ինչ-որ ձև իրենց մասնակցությունը ցույց տան, որ մենք գիտեմ, որ գումարները, որտեղ շատ մարդիկ ովքեր անձնական նամակով կամ զանգով ասում են, մենք այդ գումարները տվել ենք, որպեսզի զենք առնեն, որովհետև սկզբից Արտուր ջան կարևոր ա ըղել, որպեսզի մենք պատերազմը հաղթենք, որ հետո վերանորոգելու բան մնա, հիմա Արցախը տվել ենք, ի՞նչն ենք գնանք այս վերանորոգենք, որ 5 տարի հետո էլ նրանք էս էլ կան տանեն, հա, որտեղ 5 տարի են խաղապանները մնալու, եւ դա եւս լուրջ քննի։ Այսինքն սկզբից այդ գումարները չի տրվել վերանորոգման համար, էլի։ Ասում եմ, Արտուր չես նեղուն, չէ՞ ինձ Մարինա ասա, էլի, պարոն Սահակյան չեմ կարա ասեմ։ Բնականաբար մենք ընկերներ ենք։ Արտուր ջան, նայ, այս գումարները բոլոր մարդիկը տեղից, իրանց բերանից կտրել են, բերանից կտրել են, սա գողացած օլիգարխիկ գումարներ չի եղել։ Ամեն մարդ իր բերանից կտրել է, այս գումարը տվել է, որպեսզի հայոց բանակը դառնա մարտունակ, որպեսզի մենք կարողանանք մեր զինվորները քիչ մահանան, որպեսզի կարողանանք մարտնչել, բայց այստեղ մի հետաքրքիր բան կա, նախ այդ հիմնադրամը ի սկզբանե չէր կարող զենքի զենք առնել, որովհետև ես որպեսզի մերկապարանոց չլնեմ, ես հանել եմ հայկական հիմնադրամի, Հայաստան համահայկական հիմնադրամի կանոնադրության 5-րդ հոդվածը, որի համաձայն գրված է հիմնադրամի հիմնադիրն է Հայաստանի Հանրապետությունը, որի անունից հանդես է գալիս Հայաստանի Հանրապետության նախագահը։ Հետո գալիս է կանոնադրության այլ հոդվածներ, եւ այստեղ գրված է, որ հիմնադրամի շահառուներն են համարում
Ֆիզիկական և իրավաբանական այն անձինք, որոնց օգտին հիմնադրամի կանոնադրության համապատասխան կարող են կատարվել և կատարվում են որոշակի վճարումներ մատուցվել ծառայությունից։ Հիմա դուրս է գալիս, որ հիմնադրամի շահառուն մեր երկրի կառավարությունն է, որովհետև այդ գումարը ինքը վերցրել է, բայց այստեղ, քանի որ կա իրենց մոտ որոշակի իրավական անգրագիտություն կամ ամենաթողություն, ցինիկություն, որ իրենց ամեն ինչ կարելի է, իրենք մոռացել են մի բան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 605 հոդվածի 6-րդ մասը, որի համաձայն, եթե նվիրաբերություն ստացողը նվիրաբերած գույքն օտարել է նվիրաբերողի սահմանած նշանակության անհամապատասխան կամ այդ նշանակությունը փոփոխվել է սույն հոդված 5-րդ կետով նախատեսված կանոնների խախտմամբ, ապա նվիրաբերողը, նրա ժառանգները կամ իրավաճյուղները իրավունք ունեն պահանջել նվիրաբերության վերացում։ Այստեղ այլ կետեր են կա, որից մենք հասկանում ենք, որ շահառուներ եղել է Լեռնային Ղարաբաղը եւ այլն եւ այլն։ Եվ բնակչություն, ոչ թե պետական մարմին, ես խնդրում եմ սրան ուշադրություն դարձրեք, ես կարող եմ սա ցանկացած ում հետաքրքիր է, այսինքն հիմնադրամի սեփականությունը չի կարող օգտագործվել իշխան նրա հիմնադրի։ Իսկ նորից եմ հետ գալիս, ժողովուրդ ջան, հիմնադրամի հիմնադիրն է Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունն է, հա, մեր հիմնադրամի հիմնադիրը։ Եվ հիմա դուրս է գալիս, որ այդ գումարը փոխանցվել է Հայաստանի Հանրապետությանը, որը խախտում է հենց իրանց կանոնադրության բոլոր կետերը։ Սա չգիտեմ, հիմա կասի, վայ, մենք սենց չենք ասել, մենք ենք ասել, հիմա ինչ պետք է արվի, ինչ ենք մենք առաջարկում։ Քանի որ մենք այսօր, եթե ես հիմա կամերան շուրջ տամ կամ կարող եմ բերել, հիմա կարող եք տեսնել, այստեղ արկղներ դրված, որը մենք տանում ենք նորից օգնություն տարբեր տեսակի ընտանիքների, այսինքն այսօր պետության ֆունկցիան մնացել է մեր վրա։ Իդեպ, ես էլ եմ վաղը դիմելու այդ հիմնադրամին, ասել թող մի քանի միլիոն էլ տան, որ մենք զբաղենք, ես գիտեմ ինչի եմ դիմում, հանգարց չմտածեք, որ փողերը ես ուզում եմ։ Եվ հիմա կարծում եմ, որ ամեն ոք, ով որ սփյուռքից գումար է փոխանցել, ինքը գումարը փոխանցել է հատուկ նշանակությամբ, նա չի ասել ես այդ գումարը, կարող է կան մարդիկ, որ ասեն, Նիկոլը մեր թագավորն է, մենք փոխանցում ենք այդ գումարը Հայաստանի Հանրապետության կառավարությանը, թող տանեն Զարա Բաթոյանին, չգիտեմ, պարգևավճար տան, Պողոսին պարգևավճար տան, Լենա Նազարյանին, կարող է, բայց այդ 170 միլիոն փոխանցողների մեջ կան մարդիկ, ովքեր ուզել են, որ իրենց ուղարկած գումարը հատուկ նպատակի ծառայի։ Եվ հիմա մենք առնում ենք այսպիսի մի նախաձեռնություն, փաստաբանների հետ համաձայնության գալով, մենք փորձենք, եթե կունենանք որոշակի լիազորություններ, գումար ուղարկած մարդկանց անունից հանդես գալու, ոչ իրանց գումարները տնօրինելու, այլ հանդես գալու և պարզելու, թե ուր են գնացել այդ գումարները, ինչ նշանակությամբ են ծախսվել, ըստ նշանակության են ծախսվել, թե ոչ, և եթե ըստ նշանակության չեն ծախսվել, նախ կառավարությունից այդ մի մասը, եթե պարզ չի, թե որ մասն, այսինքն մարդը փող ա տվյասմա, գնացեք Արցախ զենք առեք, գնացեք Շոր, Կոշիկ, Աձյալ առեք, դուս արկեք ես մարդը, կառավարությունն ասում ա, ես այդ փողը վերցնում եմ, ես սրա անունը չգիտեմ, էլ որ ասեմ, վատ բառ եմ ասել, դրա համար չեմ ուզում ասել։ Այսինքն մենք այսօր ունենք հնարավորություն և նախաձեռնություն, կարող են իրավաբաններին էլ, եթե մարդիկ դիմեն, կապվեն, տան լիազորագիր, որպեսզի իրենց անունից, իրենց գումարային շարժը հետևի, և եթե ըստ նշանակության չի ծախսվել, մենք կկարողանանք այդ գումարները հետ վերադարձնել տերերին, և իրենք կարող են արդեն այդ գումարները ծախսել կամ իրենց պահել, որտեղ կամ ծախսել այլ նշանակությամբ նորից մեր զինվորները։ Ես իրականում չեմ զլանա, մի վարկյան։ Ես ուղղակի ուզում եմ մի ճշտում մտցնել, որպեսզի ծյուրի մածություն չլինի, Մարինա ջան, դեռ մի մասն է, որ ասենք մենք բոլորս ուղարկում ենք, եթե ես ինչ-որ մի բան չգմբռում եմ, ես ուղղակի ուզում եմ պարզաբանում անել, որպեսզի պատկերացումը ծյուրիմացություն չլինի, որ գիտեք ինչ, Հայաստան փող ենք տվել, որ զենք առնեն, Հայաստան հիմնադրամը բնականաբար չէր կարող զենք գնել, չէր կարող զենք առնել, այո, ուղիղ չէր կարող, բայց մենք հասկացել ենք, որ նպատակը դա է լինելու, բնական է, որ դա պետք է արվեր այլ միջոցներով, բայց կամ գոնե ասենք պետք է ֆինանսավորվեր, օրինակ թիկունքը, օրինակ հիվանդանոցներ,
սոցիալ առողջապահական ծրագրեր Ախուջան, ֆինանսավորել։ խոսքը Այսինքն, կտրեմ։ եթե ես հարց ունեմ ձեզ, Մարինա ջան, եթե օրինակ այստեղից ֆինանսավորած, այսինքն նվիրատվություն արած որոշ մարդիկ ձեզ լիազորություն տան, դուք կարող եք պարզել, օրինակ, այդ կառավարությունը փոխանցած գումարները կոնկրետ ինչ ուղղությամբ են ուղղորդվել, թե դա անհնար է։ Օրինակ, Ինչի ասենք անհնար բյուջեով սահմանված, օրինակ, բյուջեով սահմանված ծախսեր կան, այդ թվում նաև պաշտպանության ոլորտին, բայց այս ընթացքում արդյոք հավելյալ վճարումներ որ ոլորտներին են արվել, միգուցե այդպես կարող ենք հասկանալ, թե ինչի վրա է ծախսվել Հայաստան հիմնադրամից եկած գումարը։ ասեմ ձեզ, հիմա նայեք, երբ որ 170 միլիոն սփյուռքը ուղարկել էր, այո, բնականաբար զենք առնել չէր կարող հիմնադրամը, բայց մենք ուրիշ խնդիրներ ունենք։ Մենք էստեղ մեզ ճղելով անհատ մարդկանց ուղարկած գումարներով, ասենք որ թե Ամերիկայից են ուղարկել, թե Ռուսաստանից, վազում ենք, որ քնապարկեր, չէ՞, անհատների պատվիրեն, ես օրինակ եմ վերում, քնապարկ կարել, բայց փողերից հնարավոր չէր կտոր առնել ու այդ քնապարկերը կարել ուղարկել, օրինակի համար եմ ասում, թիկունքը բոլոր մարդիկում երեխաները մեկնել էին, կամավոր էին մեկնել, մեկնել էին ժամկետային զինծառայողներին, այդ ընտանիքները մնացել էին անապահով վիճակում, որովհետև այդ մարդիկ կամավորները, որոնք մեկնել էին, իրենք գոնե միշտ ասում են, գոնե մեր ընտանիքներին որոշակի օգնություն հասնի իրանց այդ կռվի ժամանակ օրերին, թող հիմա աչքս մտցնեն, բացի իրանց լափած փողերից, հետ 44 օրվա մեջ այդ համահայկական հիմնադրամի ուղարկած փողերից քանի կիլո ձեդ գրեչկա բրինձ տարան, մենք տարանք, բայց իրանք քանի տեղ տարան, մարդու ընտանիքից մարդը գնացել է Արցախ կռվելու, ինքը սոված է մնացել, կարելի է, չէ՞, Արտուր ջան, այդ ընտանիքին այդ տեղից գումար տալ, ոչ թե այս խայտառակ 68000 տալիս են կարծ 68000 դրամ, 68000 դրամ ստանաք դուք աշխատավարձ ու պարգևավճար իրար հետ միասին, 68000 ու փորձեք այդ 68000-ով ապրել։ Երբ մյուս հարցը, մենք տեսել ենք, թե պաշտպանության նախարարությունն ինչ կեղտոտ սխեմաներով չգործող զենքերա ձեռք բերել, չէ՞, տեսել ենք, ինչի համար մեր երեխաները այնտեղ զոհվեցին, բա հիմա մենք ունենք գարանտաներ, որ մի հոգին հրաժարական տվեց, այս փողերի լվացման պրոցեդուրան չի շարունակվելու, մենք ունենք գարանտիա, մենք շատ, ես օրինակ շատ լավ գիտեմ, թե բանակը ինչի էր կլուբնիկ ուտում, շատ լավ է, որ զինվորը կլուբնիկ է ուտում, թե այդ կլուբնիկը ում ընկերու պլանտացիաներից էր եւ ինչ ատկատներ էին, հիմա կարող է այդ փողից գնա էլի կլուբնիկ առնեն, տանեն բանակին տան, այսինքն այս փողը տվել է սփյուռքը, սփյուռքից ամեն քաղաքացի պետք է իմանա իրա տված $50-ից սկսած, մինչև չգիտեմ քանի միլիոնը, ինչի վրա է ծախսվել։ Եթե կլինեն տենց քաղաքացիներ, որ կասեն, այո, մենք նվիրաբերում ենք Էրատո ջոկատին, որ բրոնի ժիլետ առնեն, որը նույննա, ինչ մենք ասում ենք կառավարություն, հասկանում ենք Նիկոլ Փաշինյան ենք կոնֆերմի, այդ իրանց խնդիրն է, բայց այդքանի մեջ եթե կլինեն մարդիկ, որոնք կուզենան իմանան, որովհետև սա շատ կարևոր է, Արտուր, մենք հիմա մտնում ենք այնպիսի մի ժամանակաշրջան, որ մեզ միշտ գումար է, մենք հումանիտար կատաստրոֆայի առաջ ենք կանգնելու այստեղ, ես օրինակ մենք չեմ ուզում դա չեն ասում, բայց շատ մարդիկ եկել դիմել են, ասել են մենք տան վարձի փող չունենք արցախցիները, հիմա այդ տան վարձերը ենթադրենք մենք մի ամիս ստեղից ընդեղից փող մուրալով տվեցինք տան վարձ, Արտուր ջան, երկրորդ, երրորդ, չորրորդ ամիսը ով ա տալու, ուզում եմ իմանամ, ինձ որևէ մեկը պետք ասի ով ա տալու, այսինքն արդեն իսկ ես հայտարարում եմ իլուր ամբողջ աշխարհին, այն գումարները, որ եկել է այս համահայկական հիմնադրամ, ամբողջ պատերազմի ընթացքում չի օգտագործվել մի լումա այս մարդկանց կոնկրետ տան վարձ տալու, ուտելիք առնելու, այդ երեխաները առանց պամպերսի, մարդիկա, որ ինչ շորով եղել էին, առաջիորն եկել էին, հիվանդանոցներում նույն բանն է կատարվել, մարդիկ չեն, վերջը չեմ ուզում ես քնովեմ ու պատմեմ, հիմա ես ինչի եմ ուզում, սա շատ կարևոր է, որտեղ սփյուռքը եթե իմանա, որ իր ուղարկած գումարը նպատակին է ծառայել եւ իմանա, որ դրանով մարդիկ հաց են ուտում, ես մեր սփյուռքին շատ եմ հարգում, ինքը մի կտոր կծելուց կասի, այ մեզ կծածի, կեսն էլ նորից ուղարկեմ, թող ընդեղ են սոված մարդիկ կարողանան դրանով կշտանան, այս մի կես առնեմ այլ մեխանիզմներով կարողա զենք առնեն, այս մի կես առնեմ, այս մարդիկ
նավեր չմնան, տնից դուրս չմնան, ոչ թե 68000 դրամ, սա ծիծաղալու է, էլի մի քիչ ծիծաղալու, 68000 դրամը ժողովուրդ ջան 150 դոլարից պակաս անում, միլիոններ ուղարկել է, 150 դոլար են ուզում տան։ Եթե մարդիկ իմանան, որ իրանք ուղարկած գումարը ծախսվում է նպատակային, իրանք հետագայում օգնեն, որտեղ մենք իրանք օգնության կարիքը զգալու ենք։ Բայց եթե ես էլ լինեմ Սփյուռքի տեղը, եթե ես իմանամ, որ իմ ուղարկած գումարը գնաց է դառնա պարգևա վճար, չգիտեմ ես իմ միտեղից կլուբնի կառնել ծախելու, ես շատ լավ, ես մի բան ասեմ, երևի իզնես լավ փողերի լվացման սխեմաները չիմանան, որտեղ տարիներով մեր կազմակերպությունը մենակ սրանց լվացած փողերն է, այդ սխեմաներն է ուսումնասիրել, մենակ այդ սխեմաները։ Հիմա էլի եմ ասում, եթե Սփյուռքը վստահ լինի, որ իրա ուղարկած գումարը նպատակային է և ծախսում այդ նպատակով, մենք պատրաստ ենք, կարող ենք մի փոքրիկ հանձնաժողով ստեղծել, որտեղ թող մարդիկ մինիմալ ինչ որ իրենց գոյատևելու համար ստանան աշխատավարձ, կամ լինեն վալանտյոր, ես չգիտեմ, որպեսզի այս ամբողջ գործընթացը, ես ենթադրենք Պետրոսը Սփյուռքից լիազորագիրացվել, մենք իրան ասում ենք, տես քո գումարը ծախսվել է, առել են 5 կիլո կարտոշկա, 4 հատ կոշիկ, մի հատ տուն են վարձել կամ մի հատ տուն են վերանորոգել։ Այդ դեպքում Պետրոսը այդ վերանորոգած տան կահույքի փողն է ուղարկի, որ այս մարդիկ ապրեն, որտեղ պետությունը ոնց 90-ական թվերին տեր կանգնեց մեր հետ եկած զինվորներին։ Նույնն էլ հիմա մենք ինչքան զինվորներ ունենք, որ ոտք են կորցրել, ձեռք են կորցրել, եւ ես չեմ ուզում, որ այն կոռուպցիոն ռիսկեր լինի, որ ծանոթով, զանգով, մենք ինքներս պետք է գնանք այդ երեխեքին խնդրենք, մենք պետք է իրանք սոցիալիզացնենք, 19-20 տարեկան երեխեք են, որ կորցրել են իրանք վերջույթները, որովհետեւ չունեինք ATS-ներ, որովհետեւ ժամանակին Կարեն Վարդանյանը, որը մահացավ, իրան որովը մեկը չլսեցի, պետք է ինժեներական միտքը զարգացնենք։ Բա մենք այդ երեխեքին պետք է հիմա փորձենք ֆինանսապես աջակցենք եւ ոչ թե իրանց մենակ գումար տանք, այլ փորձենք իրանց համար մի փոքր բիզնես կամ մի բան բացել, որ այդ մարդիկ դեռ երկար կյանք ունեն ապրելու, կարողանան գոյատևեն։ Ես գտնում եմ, որ սա շատ կարեւոր է, իրականում եմ ասում, շատ կարեւոր է, որպեսզի մենք իմանանք, որ մեր բոլոր հիմնադրամները, սկսած Լինսի հիմնադրամից, Արտուր, հիշում ես, Հովնանյանների ուղարկած փողով, երկրաշարժի ժամանակ ինչ եկավ, ինչ եկավ, դա փոշիացավ ուղղակի, դա փոշիացավ, եւ ի վերջո մարդիկ արդեն հավատ չեն ներշնչում, ասում են այդ չուղարկենք այդ գումարները։ Ես կարծում եմ, որ սա պետք է լինի շրջադարձային պահ, այս հարցում թող այդ բոլոր տեսակի ԱԱԾ-ներ, ՀԿՑ-ներ, ՏՏՑ-ներ, Արտուր Դարցյան-ներ, բոլորը ինձ մեզ օգնեն հասկանալ, փող են գերել, փող են գողացել, թող գնան իրանք դրա համար դատվեն։ Բայց Սփյուռքից մենք շնորհակալ լինենք։ Ուզում եմ հիշեցնել, Մարինա Պողոսյանի հետ կարող եք կապվել info@veles.am.am, ուրեմն email ուղարկել կամ զանգահարել 033 80 13 80 010 57 85 51 եւ hotline-ին 0800-13-13 հեռախոսահամարներով։ Սիրելի հայրենակիցներ, եթե ունեք, հետաշխրված եք այս նախաձեռնությամբ եւ ուզում եք լիազորել Մարինա Պողոսյանին եւ փաստաբաններին, որպիսի իրենք ուրեմն հետաշխրեն այն հարցերով, որի մասին մենք հիմա խոսեցինք, գումարների ծախսման օրինականության եւ թափանցիկության հարցերով, կարող եք կապվել, կարող եք ձեր տեղեկությունները իմեյլով ուղարկել տիկին Մարինա Պողոսյանին։ Երևի այսքանը, շատ շնորհակալ եմ, եթե ամփոփիչ ավելացնելու ունեք, Մարինա ջան, խնդրեմ համեցեք, եւ ես նաեւ ուզում եմ խնդրել ձեզ, որպեսզի առաջիկայում եւս մեկ անգամ անդրադառնանք նաեւ եւ ամփոփենք այս գործունեությունը կապված հիմնադրամի հետ, եւ նաեւ որովհետեւ իրադարձությունը այնքան արագ են զարգանում Հայաստանում, որ միշտ ձեր խոսքը հետաքրքիր կլինի։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն բոլոր հետևորդներին, ովքեր որ լսել են, եւ իրականում ուզում եմ կոչ անեմ, ժողովուրդ, այսօր գիտեք ինչ, աթոռակռի պաշտոն, մի քիչ գիտեք ինչ է ծիծաղալիս, որ երկրում ենք դա ունենալու, որ երկրում ենք պաշտոն ունենալու, որ երկրում ենք աթոռ եւ փող, ցավում եմ, բայց պատկերացեք, երևի թե Ռիտա Սարգսյանը ինքը երևի բարի կին ա եղել, եւ իր մահը նաեւ իստումա խորհրդանշական էր, որ նույնիսկ գիտեք, բնության դեմ մենք եւ մահվան դեմ մենք անզոր ենք, նույնիսկ գումարը չի կարողանում թրկել, եւ այսօր եկեք մեր երկիրը փողով չծախենք, եւ այսօր եկեք փողի ու աթոռի համար չպայքարենք,
Ես վստահ եմ նախկիններ կա, ապագա։ Հիմա ենթադրենք այդ նախկիններից ինչ որ մեկը որ գա, որ երկրում է պաշտոնավարելու։ Եկեք իրար հետ միաբանվենք։ Եկեք միաբանվենք, պահենք մեր բոլոր սահմանները։ Եկեք միաբանվենք ու Հայաստանից ոչ մի կտոր ոչ չտանք, որտեղ մենք ունենք, չունենք, սա ունենք, մենք իրավունք չունենք։ Մենք այլևս իրավունք չունենք, որտեղ գլուխներս կախենք մանգալու ամբողջ աշխարհով ու ասենք, որ ժամանակին ունեցել ենք պետություն, հիմա ինչ որ մի ազգադավի եւ իրա տիկնոջ մասնակցությամբ ու ստորագրությամբ մենք կորցրեցինք այս պետությունը։ Լավ մնաց։ Շնորհակալություն եւ վերջում ուզում եմ նաեւ դարձյալ հիշեցնել այն տվյալները, որով կարող եք կապվել Տիկին Մարինա Պողոսյանի հետ, էլեկտրոնային փոստի հասցնել info@veles.am, հեռախոսահամարներն են 033 80 13 80, 010 57 85 51 եւ hotline-ը 0800 13 13։ Դուք տեսնում եք ձեր էկրաններին։ Շնորհակալություն, այսքանը Տիկին Մարինա, շատ շնորհակալ եմ այդ ազդեցության համար եւ բովանդակալից եւ երկար եւ նաեւ ձեր շնորհակալություն մեզ հետեւելու համար։ Մենք անպայման կհանդիպենք առայժմ։ Շնորհակալ եմ։